Sukjan, you have no rights to this! Neither do I, բայց այսպես երկակյանք։ Նոգու սվիլո սաղին! Давай! И снова с востока таинственный ветер подул. Молчит полумесяц, и снова идут на войну. Петербург и Стамбул, Путин дядя Эрдоғанит мякайсыз. Ինքը Ստամբուլի քաղաքապետարանից համար դրել ու Պետերբուրգի կյանք։ Այսինքն հակնելու եք իրար չեք ուզում բայց Աստված չանի մեր ոսկորների վրով թանգա նստելու։ Բա, որտև жизнь висела на волоске, шаг и тело на скользкой доске, сталь хотела крови глоток, сталь хрипела, идем на восток, Ջան, սատկս նելա պետք սաղիտ, թունավորներին, ուպուշներին չէ, ուպուշները լավն են։ Ба, османы издают города, здравствуешь, Майрика. Разбит неприятель, а подлый предатель сыграл свой последний гамбит. Алия, мерно лес. И вслед уходящему поезду грустно глядит. Жизнь висела на волоске, шаг и тело на скользкой доске, сталь хотела крови глоток, сталь хрипела, идем на восток. Ջան! Բայց լավն է, չէ՞, մի հատ է դնեմ, երեխեք ջան։ Չէ, սկզբից, ոտ, կյանքը սկիզբ է սիրում, մահվերջ ջան, դարանդան։ Այս երկերը որ դնում եմ մի նեղացեք, որովհետև ձեր սաղ այդ ոնց ասեմ, հայկական լրահոսը որ կարդում ենք, զրեշտակություն է այս երկը։ Մենամ չեք սաղին ուղարկ եմ դնան, ես ոչում պատերին, մատերին։ Молчит полумесяц, и снова с востока таинственный ветер подул. Молчит полумесяц, и снова идут на войну Петербург и Стамбул. Висит старый месяц, не хочет проклятый никак превращаться в луну. Он слушает песни, печальные песни о тех, кто томится в плену. Жизнь висела на волоске, шаг и тело на плоской доске, сталь хотела крови глоток, сталь хрипела, идем на восток. Восток, вы что, Сюмик? Сюмиком есть путюник бызик. Злые османы сдают и сдают города. Свистят ятаганы, но в небе гуманном зажглась молодая звезда. Разбит неприятель,
Ջի ապորույլի դա Որտե վեգեյանի ջուր եմ խմել լողանալուց սառը լասաղ, բայց երկը զատո, գյանը կարել է լողան մինչև Ստամբուլի մաման լացացնելը, Կոստանդինոպոլի սարքելը։ Давай. Жизнь висела на волоске, шаг и тело на скользкой доске. Сталь хотела крови глоток, сталь хрипела, идем на восток. Всё, երկը Չէ, իմ настроениան ես տենց ով ինչ ուզում է, ինչ էշություն ուզում է ամբողջ աշխարհում չգիտեմ, ինչ չնայած ես կատղած լայվեր բան այս կոմենտում, որտեվ այդսեղ առողջ է, էմոցիաներ արտահայտել է առողջ է։ Երբ որ քեզ այսքան սուտ են խոսում, այսքան քեզ ծաղրում են, երբ որ քեզ հողերդ պոկում պրճոկում, այսինքն սինիի վրա տալիս են թուրքերին գախնի հանդիպումներում, երբ որ 7000 տղու կյանք են ուտում, պրոստը տուպը ուտում են, երբ որ բունկերներում բունկեր շլյուխ են նրան հայտնվում, երբ որ Արցախի մաման են լացազնում, երբ որ աննասուն ժեկի պետն դե իրան նախագահի տեղ ա դնում, երբ որ այս մի ետիմը դուրս ա գալի ազգային ժողով խոսում ա, հասկանում եք, դու պետք է շատ, ոնց ասեմ, ոչ առողջ մարդ լինես, որ դու այդ էմոցիաներին չարտահայտես, չի կարելի չարտահայտվել, չի կարելի չարտահայտվել, ամեն կերպ ա պետք է արտահայտվել, ու իմ արտահայտություններում ընտրություններ չկա, ես նախընտրական երանգներ չունեմ, ես վաբշե ընտրություններից բան չեմ հասկանում իրանք էտ են, դե իրանք բան են, զեմ բուդիզմի մաստերներ են բան, ես իրանց, ես ուրանի գզյանի գզյա Ես այդպես առողջ էմոցիաներով մարդ եմ, որտեղ ես գտնում եմ մարդ, որ առողջ էմոցիաներ չունի, այդքան է առողջ չի։ Այնպես որ այս երգը 3 օր այսպես sense շատ sense արմատավորված, ես առօրյա արթնանում եմ, sense չեմ հասկանում որտեղից է եկել։ Молчит полумесяц и снова идут на войну Петербург, Стамбул, Петербург, Стамбул, Петербург, Стамбул։ Ու երկուսի եգոներն Այնտեղ Անգլիան էփում է ճաշը, Անգլիան հատուկ Եվրոմիությունից դուրս է եկել, որտեղ ճաշիկներ էփի սիրուն, բա, ինքը տես տյոտյա էլի, տենց սախարնող բան, չնայած շեֆ-պովերներ ա պահում, հիմա իր փայ շեֆ-պովեր Ռիչարդ Մուրն է, իրանք հիմա ուզում են տենց ոբշեմ կռիվ Ղալմա Ղալեսյանեյան սարքեն, բան, սաղին հագցնեն իրար, Вообще-то ամբողջ Brexit-ի նպատակը դա է եղել, իրեն ոչ մի հետ պահող սանձահարող էլեմենտներ չկան, ու Լոնդոնը ինչպես որ ներկայացրել է այտենց Ուկրաինա-Թուրքիա կապը, Ադրբեջանի բերել սերտաճացրել է Թուրքիային, Հայաստանին էլ է բերել սերտաճացրել, այնպես է արել, որ հիմա Վրաստանն էլ Ուկրաինան էլ ՆԱՏՕ-ի զորավարժություններում են հանդես գալիս, ընդդեմ Ռուսաստանի, միևնույն ժամանակ G7-ը, the Great Seven Большой семерка, հայրեն հարգենք իրեն անվանենք իրանց անունով G7-ը հանդիպումը այդ մեծածավալ ընդլայնված այդ եկյա զորավարժությունների ֆոնի վրա ու սկսում ասել, բայց գիտեք ինչ կա Вообще-то մենք դիվանագետներով մտածեցինք, խոսեցինք, զրուցեցինք, գցեցինք, բռնեցինք ու որոշեցինք, որ Ռուսաստանի Դաշնության հետ պետք է ստեղծել քիչ թե շատ ավելի կանխագուշակելի հարաբերություններ, տիպը ինչ, ասենք իրար խփելուց 5 րոպե առաջ զանգեք ասեք կյան գալիս եմ խփեմ քեզ բան սենց, չստիկով չեմ խփելու, կոնկրետ զենքը շալակած գալիս եմ քեզ խփեմ, որտեղ որսորով կապված եմ ես քո վրա, այսպես վիճակները Համար պետք է մարդ առողջ մնա, որտեղ այս աշխարհի հիվանդ մեռնում է, հասկանում եք։ Եվ ով, եթե ոչ առողջները, պետք է այդ հիվանդ աշխարհին вообще էլի նայենք, sense դիագնոստիկան տանք, որտեղ պետք է եթե կարանք մեր հնարավորության շրջանակներում դեղերը հասցնենք, խմացնենք այս կոմեկում։ Օրինակ այսօրեն մի անասուն հայվանի ոչ մեկ դեղերը չեն հասցրել։ Բռնել էր ազգային ժողովի ամբիոնը, հիշել էր իր փարապանց 2018-ի ժամանակները ու հո չեր գորգռում, հո աննասուն էշ մտքերը, հո չեր բարբաջում, հո դեբիլ սեշ չեր գորգռում, բայց ինքը այդ ամեն ինչ անում էր ոչ միայն որտեղ ինքը գիժ անասուն, եթիմ դեբիլ անասուն, չգիտեմ ինչ սատկում է,
բայց որովհետև նաև նա փաստորեն Կազանում Կազանից հետո մի քիչ այտենց Կարսի կողքերով անցնելով Վանեսյաններին թուրքերի հետ ապա շրջափակման հետաքրքիր փաթեթներ է ստորագրել, որի մասին ես շատ կուզենայի, որ ողջ ընդդիմություն գումարած լրագրողներ, գումարած այսօր մեյդան ընկած ԼՏՊ վերցնեին ու հարցնեին, եթե իրենք իսկապես այդպես ստարապում են հայրենիքի ցավով ուզում են փրկացնեն։ Այդ որ բացում ես Հայաստանում սենց ինտրիգներ, սաղ սրա գլխին սաղ են նրա գլխին էս անեն, ու այն որ սենց hello, anybody home? Սյունիկը ճուճու, Սյունիկը գնում է, հա? Արդեն եկյա դառնում, մի օր Սյունիկը գնալիք բոկոնիկի պես պատուանից գլորվեց գնաց շատ նուքի չի աստված գիտի, մեկ էլ դեմը դուս եկան գորշ գայլերը։ Հիմի ես խաղ Սյունիկը կալաբոկի պես կանգնել է ու ասում է, ես Լևոն Տեր-Պետրոսյանից եմ փախել, Զավշի Լենին պապիկից եմ փախել, Ստալինից եմ փախել, ԼՏՊ-ից եմ փախել, չգիտեմ ես ինչից էլ ԼՏՊ-ից հետո ոչ մեկից չի փախել, ոչ մի 8 դար փախել է, քեզանից էլ կփախ չեմ բան, ուսած ասում ես վախ, մամա, աղվեսին չհասնես, մինչև ընտրությունները աղվեսին չհասնես Սյունիկ ջան, գնում ես աղվեսին չես հասնում կյանք, օքեյ, սենց, բայց աղվեսը դա մի բան է, որը ունի բրիտանական քաղաքացիություն, ու ինքը սպասում է գայլերից հետո, ինքը սենց գայլին է, սենց ինքն է սենց կտսնող եղել այդ գնդլիկ բոկոնիկի պատուանից, սենց կտսրել է, ու տենց կայֆովա տալնում էլի, ոնց կատուները մուկ բռնելուց տենց սիրուն սուզվի քիչ խաղում, էլի տենց աղվես է, այսինքն գնդլիկ բոկոնիկը թե մի քիչ տորմուզա կանգնում, մի քիչ նապաստակին հանդիպեց բան չէ, այնտեղ ասեց Սյունյաց ողջույն քեզ նապաստակ ոբշեմ, հա, հետո լրվեց, հետո էլի եկավ աղվեսը հետևից բրթեց բան, չէ, պետք է գնաս գայլերի բերանը, հիմա ասել է դու իշես ստանց է գորշ գայլեր, գալիս են սիրուն, Սյունիքում դիրքավորվում են ամենտեղ, ամեն սահմանակետերի վրա, չգիտեմ ինչ կետերի վրա, այս խեղճ սյունեցիները լինեն, զինվորականներ լինեն, հովիվներ լինեն, քաղաքացիներ, լինեն գյուղապետներ, գնում են, սկսում են այս տազիկ անասունների հետ ինչ-որ սենց փորձում են, էլի, հələ տենց հայրենիքի, պետության, սահմանների, ինչ-որ մի այսպես աշուշենյե տալ, էլի, որ հլստեղ երկիր կա, խեղճերի մոտ իրա ստացվում է, իրա չի ստացվում, չես հասկանում ինչա կատարվում, բայց միևնույն ժամանակ էլ Երևանում սպասվում է առատ ընտրությունների տեղումներ։ Գիշերը տեղի են ունենում որոշակի գաղտնի համաձայնություններ, առավոտյան այդ տեղումների հետևանքով խոնավության մակարդակը քաղաքական օդում աճում է, վնասակարության աստիճանի, մարդկանց ոսկորների վրա է ազդում, կեսօրին արևը դուրս է գալիս, փորձում է գոլորշիացնել, բայց գոլորշիները պարուրվում են զանազան մամլո ասուլիսներում, բաբլո ասուլիսներում, տատու ասուլիսներում, պապու ասուլիսներում եւ ստացվում է հետաքրքիր իրադարձություններ, երբ իբրև թե քպիական շարքերում զինված կոփված ինչ-որ էակներ դուրս են գալիս ԿՊ-ից, մտնում են ուրիշ կուսակցություններ, այդ ուրիշ կուսակցությունները ասում են ուռա, մեզ սպասվում է գեղեցիկ գարուն եւ գեղեցիկ ամառ, հետո գալիս է Իրիկունը, ժամը 5-ի բրիտանական թեժամից հետո after 5 PM tea time դուրս է գալի Լևոն Տեր-Պետրոսյան ու ասում է վայ, добрый вечер, Լիկա ջան, բա իմ նման հրեշտակապետին իմ նման քրմապետին ոնց եք դուս թողել ես ձեր այս ընտարական կայֆը, ես ուզում խաղամ, ոչ մեկ Սյունիքի մասին բան չի ասում, Արցախի մասին էլ չեմ խոսում, Սյունիքից խոսացող չկա, որ ընդունելություններ, այս մի կուսակցությունը մեծ ընդունելություն է կազմակերպում, այնի կուսակցությունը ասում է, այսը ժամը 5-ի յանրի անենց մի հատ 5 տարվա անենց մի հատ ծրագիր ասենց հանեմ շպցնեմ ախպեր սենց ասեք, արես где ты был ցավը տանեմ, ես իշկան փրկիչները հայտնվել, եկել են մեզ փրկեն, ամտակի սիդիմ ու սենց, բա Սյունիքը, բա որ եթե գայլը գա, մինչև հունիսի 20 ինչ ենք անելու, մինի խանգարեք ձեր Սյունիքով, օքեյ, նախընտրական պլանի կայվերը ուրիշ են, այդ պլանը, այդ ծուխը, այդ առամատը, համեն ինչ ես տապում, աննա ջան, թեթերի մեջ կաղցրս մի նպրիգասյա, սա օքեյ է, դու Հունաստանում բան է, տես ջղայնացի, սա օքեյ է բան, որ սենց,
Գիշերը 12-ից հետո բոլորը դառնում են դդում եւ առնետներ, մենակ դդումներ չէ, դդումներ եւ առնետներ։ Ասենց։ Ու հիմա ես բացում եմ հեքիաթն եմ կանչում Լևոն Տեր-Պետրոսյանի հեքիաթը։ Ինքը առնետ է, էլի, ինքը ստաժավոր, ինքը առնետների թագավորության, չգիտեմ ինչն է, էլի, կամ առնետների թագավորության դեսպանը Հայաստանի Հանրապետությունում, ու սենց գնում է լրջագույն, ասում եմ, ընդեղ Սյունիքը հանձնվում, այս աղ, որ ես ասում եմ, դուք մտածեք, Արցախը հանձնվում է, Սյունիքը հանձնվում է, բայց տեղ, սենց, ինչ է ձեր Սյունիքն ու Արցախը մեր հարցոց արջև, լրագրող Էմմա Գաբրիելյանը այսօր մայիսի 5-ին հրապարակած, եթե երեք նախագահները միանային խորագիրը կրող իր հոդվածում մասնավորապես գրել է հետևյալը. շատ անմեղ դեմքի արտահայտությամբ ես առավել քան վստահ եմ գրել Էմմա Գաբրիելյանը, որտեվ Էմմա Գաբրիելյանն էլ տենց առանձնապես Սյունիքով ու Արցախով ինչ պիտի էլի, կամ գերիները կամ անհետ կորածները կամ խոշտանգված գերիները, որոնցից 4-ը կանայք են եւ մահացած են, դու Էմմա Գաբրիելյանը շատ ավելի կարևոր թեմաներ ունի, բա չի вообще։ Ասում եմ, դա շատ անմեղ ձայնով ԿՊԻ սաղ աղջիկ լրագրողները, լտպիստական շկոլայի սաղ լրագրող աղջիկ ամսենց դուս են գալիս, բանին խոճուճիկ եք էլի, որը բան է, ինքը տենց էվոլյուցիա է, էլ ինքը սկզբում ոչինչյան հայկական ժամանակում որպես ոչինչություն, մյուս ոչինչություններից գումարներ ա վերցրել, որ մյուսների մասին, որոնք լիքը գործեր հերոսություններ են արել, ասի որ դրանք հերոսություններ չէին, այլ ոչինչություններին, քանի որ իրանք տենց կեղծիքով են ամբողջ կյանքում զբաղված, իրանք այդ ձևով, նույն ձևով կեղծում են իրանց ձայնը, ոնց որ կալաբոկը երբ որ գալի հագնում աղվեսին, աղվեսը ասում է, չէ, աղվեսը քնքուշ ձայնով ասում է, երկիր ինձ համար գնդլիկ, վոքոնիկ, բաներ ասում, չէ։ Ու դրա համար սաղ լևոնական ցեղի աղջիկ է, սաղ կարակ տեսնեք, Լենա Նազարյան, իրենց вообще ձենից է պետք հասկանալ։ Լենա Նազարյանը, Մակունցը, ոչ մի սաղ քթից շարիկ գլորողները, Աննա Հակոբյանի դեպքում ինքը սիրում էր հանել շարիկ քթից, հետո ականջից, հետո մազերից, հետո այդ երեք գոյակցությունները խառնել ու այդ սաղ վիդեոյի վրա է, slow motion, որտեվ Լևոն Տեր-Պետրոսյանը տենց է կայֆ ստանում իր լավագույն կադրերից, իրանք բոլորը տենց ձայներ ունեն, որևէ Էմմա Գաբրիելյանը սենց ձայնով է գրել ան, ինձ ես կեկելով ձայնով ես հոդված եմ կարդում։ Ինքը մտահոգ է Հայաստանի ապագայով, հնարավոր է այսօր Հայաստանում ունենալ նախընտրական լիովին այլ մթնոլորտ, հնարավոր էր, բայց ամենաանհավանական ու ոչ ստանդարտ կոնֆիգուրացիայով, Ես տեսնում եք, այս ձենից բանա, դիմոկրատիա է, որ թափում է, մարդու իրավունքներ, ազատություն, աղանդները պետք է ունենան նույն իրավունքները, ոնց որ հայ եկեղեցին, իսկ вообще դաշնակցությանը պետք է միշտ անել ու փակել բանտում, թող իրանք բոլորը նեղեն, ու вообще թող սփյուռքը գնա իրանք գտնի այս կյանքում ու ձուլվին, դե չգիտեմ, Հյուսիսային Կորեա, Ճապոնիա, Ավստրալիա, Մադագասկարը, նույնիսկ նայե там Չիլի, բան, գնացեք ձեզ գտեք, որտեղ մենք ուզում ենք նոր Հայաստան կառուցենք, այսինքն ժողովրդավարությունը թափվող ձենով, այս նույն ձենը 2018-ի գունավոր հեղափոխության տրոյական ձիու ձենն է, սա, ու սենց Էմմա Գաբրիելյանը սենց գրում է, էլի, ինքը տենց ասում է, բայց հնարավոր է ունենալ նախընտրական լիովին այլ մթնոլորտյանը, մենք սաղը սոք ենք արդեն նախընտրական, սաղ ազգ այդ կուտը կերել, լրբ լևոնական կայֆեր է, էլի, հիմի սենց այդ կուտը ինչ-որ կուր չի գնում, հիմի Էմմա Գաբրիելյանը գիտեք ոնց կա, այն սխտոր ծեծելի կա այդ փեդով, գալի այսպես խփում է, որ այդ կտերը այսպես իշնից տամոքսիսնից, ես ասում եմ, բալիկ ջան, մի հատ այսպես կեկելի ձենով ես քեզ խնդրեմ, հատ այսպես պիրանից ասես, բայց լեզուն դու սարի ասա, անենց որ ես քո կերակրա փողը տեսնես, փեդով այսպես խփի այդ կտերը կցի ներքև, հիմա տենց այդ կուտը, այս պերվայ սիրիա անցանք, էսի Լևոնի ոչն է, էլի, հիմի հաջորդը հնարավոր էր ասում է, բայց ամենաանհավանալի Ղարաբաղցիներն են, էլի խանգարել, դու միշտ պետք է տենց անմեղ արտահայտությամբ խոսես, տենց լևոնական ինքն էլ է, ըմբռնումով պետք է մոտենաք, որ ես ձեզ թալանում եմ, որ ես կոռումպացված, թալանչիներից բաղկացված, իշխանություն եմ բերել ամեն գիշեր, Երևանում ես գյուլել եմ տալիս, ոչնչացնել եմ տալիս, ԱԱՑ-ի, բանակի, նվիրյալ գեներալների, զինվորականների, թուլացնում եմ ողջ համակարգը, ոչնչացնում եմ հասարակարգը, փակում եմ ռուսական դպրոցները,
ատելություն եմ սերմանում, փակում եմ ատոմակայանը, փակում եմ Նաիրիտը, ձեզ որևէ տնտեսական ապրելու միջոցներ այսպես չտրամադրելով։ Իրանք այս սաղ կտերը, այս կտերով, այս թուրքական կտերա, էլի, սիրուն ձենով, որ Էրդողանի լսեք։ Oh my God, այդ ձենով որ Էրդողանենք են խոսում, Jesus Christ, էլի, որ ասենց ասում ես աղբեր ջան, խես մենակ Ագիա Սոֆիան իսլամացրել, իսլամացնելով այս անցի սաղ եկեղեցիների վրեքով բան սենց, էլի, այդ ձենով արդես խոսում։ Թուրքական տեխնոլոգիաները, թուրքաբրիտանական, soft power, ուրեմն ասում եմ, հնարավոր էր, բայց ամենը անհավանական ու ոչ ստանդարտ կոնֆիգուրացիայով։ Եթե առաջիկա ընտրություններում Հայաստանի նախկին երեք նախագահները միասնական հանդես գալու համարձակություն ունենային, իրանք չունեն համարձակություն, Էմմա Գաբրիելյանը ունի, բանակ չգնացած բանակը քանդող LGBT աղանդավորական ֆեմինիստ կագրող Սև ջահանամ ունեն, բայց նախագահների չունեն։ Կարևոր չի, եթե այդ եռամիասնությունը որքան տոկոսներ կհավաքեր, սակայն պարզ է, որ երեք նախագահների ստացած ձայների հանրագումարն ավելին կլիներ, քան հիմա ամենափայլուն նախընտրական արշավի պայմաններում նրանց բերած առանձին տոկոսները։ Խեղճացած, հնկճված Հայաստանը ոտքի կանգնեցնելու ճանապարհին Ղարաբաղյան պատմության տարբեր դրվագներում յուրաքանչյուր փուլում իրենց հաղթանակը կնքած նախկին երեք նախագահների միավորումը փոքր-ինչ կմեղմեր պարտված երկրում ծանր մթնոլորտը եւ նրանք այդ քայլը հնարավոր է բավական տպավորիչ ու գործուն դառնար։ Էմմա ջան, ես քեզ կլինեքսը պատրաստ պահել եմ, ես ինչ ողբերգական, ես ինչ տրակտատ էր ցավը տանում։ Վերդի այդայի սիոնիզմին նվիրված հատվածը չասեմ նամբր չիվակերել ես քո գրառմանդը։ Ունդեղից գնում է։ Այս դիտարկումը ինձ հուշեց հրապարակել մի փաստ լրիվ անմեղ, մի ամլիգար, իրեն համար, ջուր էր խմում Լևոն Տեր-Պետրոսյանի աղբյուրից, մեկ էլ ձորի վերևը, Ղարաբաղցիներն են կտրում իր դեմ, Ղարաբաղցիք են մեղավոր, ջղայնիկ դնող զոմբի, մի կլինեքս էլ քեզ տան կյանք, մի ասես կուլ տաս այդ սավը, որով դու տարապում ես իմ խոսալություն, աննասուն եթիմ։ Կրսո ջան չեմ ասեմ, հավքում ես դրանց, տանում ես բազար, ընդի չա, շաքարավազի մոնոպոլիա ունես, էլ ինչի մոնոպոլիա ունես, թուրքերի բենզինի մոնոպոլիա ունես, կյանքս մի կանիստր տուր, ձողիկով այսպես տուր այդ զոմբուն, թող քաշ կայֆ ստանացավ տանեմ, տենում ես իրանց մոտ իմեջում կայֆ չի ստացվում, չի կպնում, ջոգում ես, լավ բան չես անում, մարդու իրանքներով մնաց, քեզ ամբողջ բենզակայաններ թուրքի նավթով քո զոմբիների պրոստը գանի մեջ ջղայնիկ դնեմ, դա անհամեմատելի է այդ կայֆը ու ձեզ մոտ պետք է լինի ռար ինձ տվցավը տան։ Հիմա Էմմա Գաբրիելյան ասում դիմոկրատ մեռնում եք բան։ Հիմա լսենք դիմոկրատիա բան է Էմմա Գաբրիելյանի վերսիայով մի պաչկա կլինեք լացելուց հետո։ Այս դիտարկումը լրիվ անմեղաբար ինձ հուշեց հրապարակել մի փաստ, որը մինչ այժմ գաղտնիք է մնացել մեր հասարակության համար։ Իսկ մենք մեռնում ենք, երբ որ մեր հասարակությունը գաղտնիքներ ունի։ Չի կարելի հասարակությունից գաղտնիքներ պահել, օրինակ նոյեմբերի 9-ի հայտարարությունը չէր կարելի գաղտնիք պահել, օրինակ Կազանից հետո չերեսկարս թուրքերից ստորագրված փաստաթուղթը չէր կարելի գաղտնիք պահել, բայց դե դա Նիկոլի գործն է, մենք ժողովրդավար մարդիկ ենք, մենք չենք ուզում որևէ ձևով իրեն այսպես խոչընդոտել իր աշխատանքներում, դե համար մենք ուզում ենք այս մի գաղտնիքը բացել, այն մյուս գաղտնիքը Լևոն դյադյային ձեր չի տալիս, օքեյ, Լևոն պապիկը այսօր ինձ անգել է, ասել է, Էմմա ջան, բալիկ ջան, այդ այս ձենով, մինակ այս մի գաղտնիքը կպատմես, օքեյ, վաննասու սատկում է, հելի, Լևոն ասում ստուկաչի ծնունդը, սյունեցոց ողջույն քեզ ստուկաչի ծնունդ, ասենք կոկոլի կոմպլեքսը իր պապու արտակնոսն է, քո կոմպլեքսը էշն է, որի վրա քո պապուն նստացրել են թարս, ու սիրեմ ասել են էլար ստուդ եթիմի թուլլա, ոտև ստուկաչությամբ զբաղվելուց եղել, ստուկաչությունը քո դենք այդ միշս թարախը կալաս նստածը, ու ասում է, այս գաղտնիքը լրիվ պատահաբար Էմմա Գաբրիելյանը սենց արթնացել է ժողովրդավարության պակասից չէր կարում Երևանյան Արարատյան դաշտի լուսաբացներից մեկում շունչ քաշել, ներշնչել, արտաշնչել, մեկ է Լևոն պապիկը զանգում ասում է բալիկ ջան, այս գաղտնիքը հենց հրապարակես, այսպես կշնչես, ներշնչում ենք,
արտաշնչում ենք հաթա յոգայի բոլոր կանոններով ու շարունակում ենք այս Մարլեզոնսկի բալետ էպիզոդ, չգիտեմ, Սանտա Բարբարա number N։ Ինչպես հայտնի է, որ կյանք Սույն թվականի մարտի 25-ին տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության եւ Արցախի նախկին նախագահների հանդիպումը։ Պատկերացնում եք։ Վերջինս կայացել էր իմ նախաձեռնությամբ Լևոն Պապիկի։ Իմ կողմից կազմված հետեւյալ հայտարարություն ընդունելու առաջարկով։ Այն թեժ ժամանակներում են, որ ազգը հելելեր փրկության շարժում ելնեն Գյուլեն Կեսյանեյան տանք սպանենք կապիտուլյանտին Դավաճանին как положено, որտեղ այդպես պետք է իր հետ վարվել, այլ ոչ թե в общем ամեն ինչ որ հիմա է կատարվում։ Ու ասում է գախնիկը մեզ բացահայտում Լևոն Տեր-Պետրոսյան։ Քիչ ամնում լույսերը անջատեմ, 90-ականների մոմերը վառեմ, 3 տակ սվիտր հագնեմ, 2 տակ տաբատ, 3 շերտ տատու գործած բրդի գուլպաներ, ֆուջիկա միացնեմ, որտեղ առանց ֆուջիկայի հոտի հնարավոր չի, էլի, ես քեզ հիշելուց խունկ չեմ վառում, կյանք ուզում եմ սենց նոր մեռնես խունկի տեղի, ես տենց ֆուջիկայի եմ հատուկ գնամ առնեմ, հա, տենց առնելու եմ ինչ-որ աուկցիոնում, կերոսին մեջը լցնեմ վառեմ, ու ասում չողորմի հետ անասունի չհոգում, էլի, ու ասում է, նկատի ունենալով պատերազմից հետո մեր ժողովրդի հոգեկան հավասարակշռության վերականգնման հրատապ անհրաժեշտ մամա ջան, ով է խոսում հոգեկան հավասարակշռությունից, Jesus։ Ես քո մայրի կարա, բայց դու ինչ սկացին ես, արա, դու ինչ միսեն ոնց ասած Օսկարի ռեյտինգը այս տարի եղել է Օսկարի պատմության, Օսկարների շնորհման պատմության ամենացածր ռեյտինգային շոուն է եղել։ Դու ընդ պետք է գնայր, հասկանում ես, Էմա Գաբրիելյանը, Կեկելը, Կոկոլը, Լուսիկը, Տրուսիկը, Լուլուն, Կուկուն, Շուշուն, Մուշուն ու չգիտեմ ես մնացածը։ Հասկանում ես, իրանք սաղ պետք է դոշ տային, ոնց են սիրում քո համար կրանիկ դոշ տան, չէ։ Լևոնը մեր թագավորն է, Լևոնը մեզ կարաշնորթի անց եմ հիշում, այդ բանը 90-ականներին կային ջուջուլակերներ, բանը, դեռ Շամիրան կուսակցությունը, Բանեսյանեյան։ В общем, իրանք սաղ քեզ պետք է գցեին Օսկարի մեջտեղը կյանք, այսինքն երկնքից իջած մանանայի պես, իրանք սիրում են Օսկարների ժամանակ, այտենց մեկ էլ հանկարծ լրիվ չպլանավորված, вдруг откуда ни возьмись, մի հատ տգլոր մի հատ եսիմ ինչ անասուն, խոսքի Բորատի դերասանը, որի անունը բնականաբար ես չեմ հիշում, տգլոր, բայց հրեշտակի թևերով, այսպես թռներով, այսպես գալիս է դահլիճի վրայով, այնտեղ Meryl Streep-ը իր ամենամեծ, սենց դրամատիկ ժպիտը, վայ, չէինք սպասում։ Where did this come from? We were not expecting it at all, like at all. I was 0%, 0 չեքյանք, 0-ից մինուս անսահմանություն, տոկոս հորս արեք թե տենց բան էինք սպասում։ Ու դու տենց պետք է գայր կյանք, ու ասեիր այդ խոսքը, այդ թռներ, այդ ստգլոր, մենակ հրեշտակի թևեր հակներ, պրովոդից այսպես մի հատ սրտի պսակ, դու շատ ես սիրում այդ կայֆերը։ Այսինքն պարաներով կապված, այսպես թռներ, սիգարետը բերենից այդ մի աշխտը տենց քորացած, այսինքն պատերազմից հետո մեր ժողովրդի հոգեկան հավասարակշռության վերականգնման հրատապ անհրաժեշտությունը, վсё կյանք, Օսկարի ռեյտինգը խփեց կռիշ ու անցավ, կակույ կռիշ, Տրամպի երկնակերը Մանհետնում կյանքս, այսպես թռավ կռիշից վերև ուղիղ մինչև լուսին, ջոգի, Էսի ընեն սուտա կյանք, էսի թագավորության կես չպտի տան, էսի կոնկրետ աշխարհի տիրակալները, այդ G7-ի մասնակիցները, փասափուսեկները պտի հավաքվեն գնան գաղթեն Մարս, չսպասելով մինչև Տեսլան իրանց համար է տեզերագնացը չգիտեմ ինչը զարգացնի, ու ասեն ախպեր ջան, ով ենք մենք քո առաջ կյանքիդ մեռնեմ, արիստե նստի ես դու պտի ստե գահակալ ես։ Ու սատանեն հրաժարականը գրելու դժողքից, ասես մարդը, որ մեռավ իջավ դժողք, ես ամաչելու եմ սրա մոտ դուր բացողելնեմ, արա, ես պետք է գնամ միտեղ դասընթացների, մի հատ չրզկված փախած, այտենց մի հատ, չգիտեմ, մոլորակ գտնեմ, կասեն տիեզերքից ստեև անցքերից որ մեկի մեջ եք դրա պապուն կողել, գնամ դրանով դասընթացների, այս ինչ սուտ է, դու ու մեր ազգի հոգեկան հավասարակշռվածությունը, ինչ որտես փոխհարաբերակցությունն եք ու տեղավորվում եք մի նախադասության մեջ, Թուրքի հարում չի կյանք Հայը մենակ ճշտի բազարի հետ կարող է մի նախադասության մեջ տեղավորվի, հասկանում ես, քոնը ճշտի բազար չի, քոնը ստի բազար է, ուրեմն հայկական կայֆեր չի, եսի կարող է տենց հավանագիլա կայֆերը քո մոտ, ու չդսեց, երկրորդը, մեր քաղաքական գելարված իրավիճակի շուտապույտ լիցքաթափման ատելության խոսքի հետագա խորա
մի հատ թազուց այս մոմենտը ձյաց։ Ներքաղաքական գելարված իրավիճակի շուտափույթ լիցքաթափման, ատելության խոսքի, հետագա խորացումից եւ բախումներից խուսափելու հրամայականը այդ որն է, այն որ սյունյաց ողջուն են հղում, այն որ ասում են դավաճան, կապիտուլյանտ կոտիրոշ մայրիկը, թուրքի թուլա, բունկեր շլուխեն, այդ սաղ չի կարելի, խի, այդ է չէ, ճշմարտությունը չի կարելի ասել, այդ ձեր մասոնական օթյակում չի կարելի ճշմարտություն ասել, Քրիստոնեության մեջ ճշմարտությունը ստի ռոժին, ոնց որ սյունեցիք, այս խփեցին երեսին։ Այդ ինչ ես ունեն զոբոյցի տապանել։ Երրորդ կետը։ Այսախ ամեն կետ որ ասում եմ ձյազ ջան, դուք ես պատկերացրու։ Տգլոր բոդիսուտ ես հագել մարմնի գույն տենց, հա, բայց հրեշտակի թևերով սպիտակ ու պրովոդից բան սենց մի հատ։ Հա, մոտս մեջից լույս է, այսպես կնոպկեն ձեռդ բռնելես, այսպես լույս է խփում, ու դու այդ Օսկարի այդ սատանայական այդ party ոբշն վերևից, այտենց բեմից, այսպես ռոլիկներով, պարաններով կապած, քեզ քշում են սաղի վրով բան, ու սաղ ասում են, վաու, մենք սս բան չէինք տեսել, բան, այսյան։ Երրորդ կետը այդ քո վիճակում ասում ես, իր երամյա գործունեության ընթացքում պետական կառավարման բոլոր բնակավարներում լիովին ձախողված իշխանության ամեն գնով վերարտադրվելու հիվանդագին ձգտումն ու դրա ակնհայտ կործանարար հետևանքները։ Կյանքս այս քո սցենարն է, մեռնք ես, անչից ես բողոքում։ Դու նստել ես, այտենց գրել ես։ Այսինքն ոնց գրել ես, դա ասել ես, չես ասել 3 տարվա մեջ դեր մաման ես կանեմ, այն կանեմ։ 97-ին ասել եք չթողին, հելար 98-ին այսպես մարդկանց վերացրեցիր, չէ՞ կյանք։ Հետո քո մասոնական շեֆերն ա կամ չգիտեմ քո ինչական շեֆերն ա, բայց դու ունես այդ շեֆերից, ասին մեկը տես ձյաձի չկպնի ու քեզ սև շենքը տվի, որ դու մեջը ապրես, ջոգում ես։ Որ դու նստես ես սա գրես։ Ես քո գծածով այս եթի միթուլայացել, ու քո գծածով էր այն ժամանակ վանո դարձել գրողի ջհաննամ, հասկանում ես, քո ստեղծագործությունն են սրանք, հիմա դու եկել ասում ես, ես հրեշտակ եմ, միակ տեսակը հրեշտակ է, քո բորատի կոստյումով Օսկարի թատրոնում իրենց ռեյտինգը բարձրացնելու համար, ու էդ էլ անում ես, հաջորդ կետը, ինչպես նաև Հայաստանում պահի պահանջները բավարարող նոր իշխանության ձևավորման և հանրային համերաշխության համազգային սպասում, համազգային համերաշխություն, ես կմեռնեմ Լևոնը ու համազգային համերաշխությունը, կյանք, դու սաղ կյանք 20 տարի, այսինքն ամեն թութունդ, այսինքն սաղ պապիրոսներդ, անջատել ես համազգային համերաշխության աշկին, ջոգում ես, աշկին, մաշկին, որտից բռնել ես այսենց, ու կեղտա, որ արտաթորել ես, ոտից գլուխ արտաթորված կեղտ ես դու, ինչ ես բողոքում, ուզում ես ասես դու սուրբ ես, վանոն էր վատ, դու մաքուր էր, մյուսներն էին վատ, դու մաքուր էր, կյանք, կիկոլի պապու արտակնոցի copyright-ը քո ձեռն է հասկանում ես, դու ես այդ արտակնոցի պարունակությունը, սղագրել, արձնագրել, ստորագրել, ու սենց սիրուն իրագործել։ Հետո շարունակում է, հայտարարում ենք, որ անկախ նախկինում բեր ունեցած սկզբունքային տարաձայնություններից և սուր հակասություններից, գիտակցելով մեր պատասխանատվությունը երկրի ճակատագրի հանդեպ, անձնապես չհավակնելով իշխանության նոր ձևավորվելիք համակարգում որևէ պաշտոն զբաղեցնելու Յանում քեզ պաշտոն տալիս են, դու էլ չես ուզում զբաղեցնես, օքեյ, առաջիկա ընտրություններին մենք մասնակցելու ենք մեզ սատարող քաղաքական ուժերից, հասարակական կազմակերպություններից և հեղինակավոր մտավորականներից կազմված ազգային համաձայնության դաշինք լավաչասիր հրշը, անվանումը կրող ցուցակով Jesus Christ, ինչպես ասում էր իմ տղան 5 տարեկանում, Համոզված ենք, որ այս նախաձեռնությունը դրական արձագանքի կարժանանա ողջայության և միջազգային հանրության կողմից կյանք։ Հիմի խոսքի ես ասենք ինչով եմ վատ միջազգային հանրությունը, ես դες չեմ կարծում։ Ասենք ես էլի քո տգլորության վրա թզի տերևդ սարքում ողջայությունից ու միջազգային հանրությունից, եթե դու ողջայության դեմ, սա հայկական սփյուռքի դեմ, իմ դեմ, սաղ կյանքդ նվիրել ես, որ մենք չլնենք, Причем համոզված է, ես մեռնում եմ, այս ձյաձի կտերը անզուգական են,
ինքը սկզում կուտը տալիս է չեղաստեղից դա հաստատում է դու կտի վրա կիկոսի մահա էլի էլ ջեր հորնա փորում էլ մեջը ջուրնա լցնում էլ ծառնա ճացնում էլ գնում կիկոսա ունենում էլ այդ կիկոսը գալիս է հելնում է ծառին ընկնում է ջեր հորը ուսած վայ կիկոս ջան վայ բալաջան միջազգային հանրությունը դաբրո տվել է երեխեք ջան հա ինչ եք բողոքում հետո ասում է ընտրական գործընթացի սկզբնավորման պաշտոնական հայտարարումից Եվ դաշինքի ցուցակի հրապարակումից հետո հանդես կգանք մամլո ասուլիսով Ես ես հատուկ ֆրանսերեն акցենտով եմ խոսում, որովհետև քիչ շատ է սատարում Հայաստանում Ֆրանսիայի դեսպանը, որը շատ տարօրինակ ձևով, շատ տարօրինակ ֆրանսիական մեծ ուրեմն աղմուկ բարձրացած հանրային դիսկուրսի պայմաններում շատ է տպավորվել քո գեղեցիկ ձեռքերից Մասոնական աննասուն կայֆ էր էլի զզվանք են ձեր ցեխի հետ կոդերով որ խոսում ենք Ունդեղ 3 նախագահների անուն Երևան 25 մարտ 2021 թիվ ու հետո բողոքում ջան լսում բադի այն որ 20 տարի ես Ղարաբաղյան կլանը Ռոբերտ Սերժ բոլորը վատն ես գյոզալ եմ մարտի մեկը գնացեք սաղին վարեք սաղքանդեք գնացեք բան արեք ինչ անունը պրիվետ ռոբ սարքեք Ռաֆ Հովանեսյանի բարևների հեղափոխությունը բադասխանեք դալու, հետո էլեկտրիկ Երևանը, հետո սասնա ծրերը, հետո գրողոսև ջեհանամը և 2018-ի այսպես տրոյական ձին։ Ու դու եկել ես այս նույն մարդկանցից, ում գլխին սարքել ես 20 տարի ու ստեղծել այս շպանան, որը ունեցել է այդ քո ասած միջազգային ստրկատիրական հանրության, որը միջազգային ողջ հանրությունը չի ներկայացնում, իրանց դաբրոն է ունեցել ու դրա համար ձյաձեր իրանց չէին կարա կպնեին, որտեվ իրանցը կվերացներ, ոնց որ հոկտեմբերի 27-ին ես վերացրել շատ կարևոր մարդկանց, հիմա դու եկել ես, յանամ դու Նիկոլի հետ կապ չունես, այս սաղ վաբշե, քո հետ որևէ առնչություն չունի, ու դու եկել ես սրբի պսակով, հրեշտակի թևերով ու խոսում ես համազգային համերաշխությունից, որը անպայման պետք է ունենար ընտրությունների ընթացք, հենց այն պահին, երբ որ ամբողջ փրկության շարժումը համակարգված ձևով ողջ ազգի հետ քո հոգեզավակին տանայնանա էր անելու փողոցի մեջտեղը, որովհետև you are the type of դիրմո that takes no prisoners Հասկանում ես, ոչ մեկ չպետք է ողջ մնա, որ կարա քո վրա ցուցմունք տա Ոչ ոք, ոչ մի թել, որը կարա կապի այս կատարված բոլոր ողբերգությունները 90-ականներից մինչև հիմա, որ կարա բերի ու կապի քեզ ուղղակիորեն ու դու գնաս նստես տրիբունալ, այդ կապերը չպետք է լինեն, դու էդ ես անում։ Այսպես տանելու ես եթիմին, ոնց որ Վանոյին տարար Դուբայներ կորցրեցիր, այս անասունին էլ ես տանելու։ Ու իրանք անասուն են, իրանք այդ սաղ շպանան, սաղ ով որ ԿՊ-յա մտել դուս եկե երբևէ, ԿՊ-ից այդ ասոցիացված ակո սաղ պրոսորոսական կանտորաները, սաղ քո աղանդավորականների, ԼԳԲՏ-ականների, քո ֆեմինիստկաների, ապազգային, բանակի դեմ գործող, եկեղեցու դեմ գործող, այս սաղ քո գլոբալիստ նեոլիբերալ անասուն թայֆի տերերի պատերժկայով ես դու արել։ Ու եթե ես Ղարաբաղցի դյադյեքը դրանցից որևէ մեկի մազի ծերին թե կպնեին, դու ունեիր պոլնի կարդ բլանշ իրանց վերացնելու, ու այդ կարդ բլանշը հիմա էլ կա, հասկանում ես, դու հասկանում ես, ես ուզում եմ են մնացածները հասկանան, ու դու խաղն ենց խաղացիր, որ ինքը ծրվի, առաջինը դու խոսացիր, չէ ընտրություններից, ինքը ունենա ապահով ելք, ապահով միջանցք, դու քո հակով, չորակա զրկվես, որտև իմ քայլն ու կպն ենքան վատն են, չնայց այդ սաղ նույնն է, բոլորը նույնն է, այ ոնց որ իգիլը դարձել է Թահրիր ալ-Շամ, չգիտեմ ինչ, անընդհատ անունն է փոխում, հա, իսկ իգիլը ինքը Ալ-Քաիդան է, ու անընդհատ անունը փոխում է, որտև բոլորը նույն նեոլիբերալ գլոբալիստների այդ նույն սցենարն է ջայց, դու գիտես ու ես գիտեմ, ես թքացում եմ մնացածը ինչ են մտածում, հասարակությունը իսկ կմտածես աղջիկը խիա սենց խոսում ես կոմենքում, որտև մենք ոնց ասում ենք, դա լնում է, որտև մենք գիտենք, որ կուխնյայում է էփվում, այս տեսակի կաշաները, քո ՀՀՇ
վերածված հակի, վերածված ՔՊ-ի, վերածված իմ քայլի, վերածված այնտեղ քաղաքացու որոշում, գրողոսեվ Ջանդամ Արման Բաբաջանյան, էշի Թուլա Սորոսի ծռեր, էս սաղ մի հատ Ալ-Քաիդայա, հակա հայկական, հակա ինքնորոշված Հայաստանի Հանրապետություն, հակա սուվերեն Հայաստանի Հանրապետություն եւ հակա սուվերեն Արցախի Հանրապետություն։ Որտեւ այդ թայֆեն էր քեզ մեյդան գցել ու մարդ սարքել 90-ականներին։ Քո տերերի թայֆեն է քեզ սարքել։ Ու այդ է գինը, ու դու նույն քո հոգեզավակի պես այնքան վախկոտ սատանա ես, այնքան բեմուրազ ես, այնքան անասուն ես, այնքան անթասիբ ես, որ դաժե այդ հասկանալուց հետո ինքդ քեզ չես գյուլում վերանաս։ Այդ քո քավթար քորացած փոսոտ աստղած դասախ մեղքերդ վրիցը թափող։ Այդ քո գոյությունը, որ դու քարշ ես տալիս, դու այնքան տղամարդ չկաս, ինքդ քեզ գյուլ ես թեկուս այնց մենակ նրա համար, որ իմ նման մի ամբողջ սերունդ ապրում է ուրիշ երկրներում։ Իսկ լվիկի պես դիրմո սաբաչեն, ու գրզոյի պես դիրմո սաբաչեն, ու են մնացած բուրնաշի չգիտեմ իշ գրողոսով ջահաննամներ, այսօր իմ երկրում պարյադկներ են դնում, որտև իրան քո, քեզնից են ծնվել, հասկանում ես? Որտև ոնց որ գլոբալ նեոլիբերալների ալիգարխատնը իշխում աշխարում, այդ նույն մոդելի միկրոկոզմոսը քո քեզ իշխանության բերելով ստեղծել են Հայաստանում, որտեղ այդպես են իրանց վասալային կարգավիճակի մեջ գցում տարատեսակ երկրների ու իրանց միշտ պահում երրորդ աշխարհի պետություն, երրորդ երկիր չզարգացած ու երբևէ շանս չունեցող որ կզարգանա կարգավիճակում ստեղծելով աղքատության այնպիսի ցիկլ, որից երբեք դուրս չի գալիս։ Այսինքն այն ինչ որ Վազգեն Սարգսյանը անվանում էր լիբանանացում։ Ու հիմա նիկոլիզմը պետք է վերարտադրվի քո քաղաքական մասնակցությամբ։ Եթե իմ քայլի եւ ԿՊ-ի ռեյտինգը ցածր է, դու պետք է քեզ դնես այնպիսի բևեռում, որի պրև թե իրեն դեմը, որպեսի վերարտադրվի այդ քո նույն գլոբալ նեոլիբերալիզմի վասալիզացիայի Հայաստանի ոչնչացման ծրագիրը։ Ու պետք է հասցնես այդ պլանը մինչև վերջ։ Ու այն մնացած հոգևոր դաշտը ինչ ես դու եք անում, դու շատ լավ գիտես, որ ես գիտեմ ու մենք ճիշտ ենք։ Հանուն Երուսաղեմում սատանի գահակալության։ Ու դրա համար, որպեսի բելը սիրուն գահակալի, այս անգամ չեք ուզում։ Բաբիլոնի աշտարակաշինարարության այն ժամանակվա սխալը գործեք, ուզում եք ապրիորի նախապես հայկը ոչնչանա, հետո նոր այդ եթիմի թուլեն գանստի, որ հետո ոչ մի Կոնստանտինոպոլ, ոչ մի չգիտեմ ինչ, խազարաթուրքական, մոնղոլական, պանթուրանիստական կայֆեր։ Ու դու հիմա քեզ բերում ես, գցում ես, ասում ես ես հիմա այս երկու դյաջերի հետ եմ։ Իբրև թե դու Արցախցի դյաջերի հետ ես, ու իբրև թե դու հանուն համազգային համերաշխության ես հիմա Գաբրիելյանի սա միակ ճանապարհն է, որ դուք սաղդ յահե գնայք ընտրությունների, բայց իսա կոտա պիտի բուսա։ Արտուր ջան, ես այդ լայվերից չունեմ, որ ասում եք այս ինչի մասին կարծիք կհայտնես, իմ կարծիքը Ռուսաստանի Դաշնության ընդհանուր քաղաքականության մասին շատ պարզ է։ Հիմա ես ուրիշ թեմա եմ խոսում։ Հետո շարունակում ես, ու սա եղել է գաղտնի քննարկում, ու դու այնքան իդիոտ չես, ասեմ, գրեք, լիքը հին հունարեն բառեր։ Այս Զևսը ոնց կարար քեզ քֆրտել, այդ սաղ քֆուրները քեզ Զևսի, որովհետև դու սկատինա ես։ Որ են ինչ-որ գաղտնի քննարկվում է, որտեվ քո մասոնական նույն օրթաղները չեն, չէ։ Դու մենակ քո օթյակի տղեկի հետ, երբ որ գաղտնի պայմանավորվածության, երթմնակալության ծեսեր եւ այլն ես մասնակցում, դու դրանք չես հայտարարում, չէ։ Ստեղ իրանք քո օրթաղները չեն։ Համար իրանց քո տված խոստումը դու կարաս խախտես։ Այդ ձևով գործում է նաեւ հուդաիզմը և իսլամը, իրանց հավատքից դուրս մարդկանց, իրանք կարան խապեն, եթե դա ծառայում է, իրանց պայ աստծու իբրև թե տեսլականի, իրանք իրար չեն կարա խապեն, կարծեմ կոչվում է թակկիա արաբերեն, ու դու դուրս ես գալիս, ու դու ես հայտարարում, որտև քո լրպի վաստակը, այնքան
Քո այն մյուս նշանակյա լրփի վաստակի կողմից, որի անունը Աննա Հակոբյանը ցավոք սրտի, Էրատուն, որի անունը երևի դու ես կնքել։ Այնքան տաբլետկեքի տակ գցում ես շիզիկ անասունին, որ երբեմն ունենում է ինքն իրան գյուլելու, ինքնաբերանալու, հրաժարական տալու այդ են սպորտկումները ունենում։ Որ դու այդ պետքա ծածկեիր այս եզությամբ։ Որտեղ ոչ մեկ իրան չի կարում ընդունի։ Իսկ դու ուզում ես մնալ քաղաքական օրակարգում։ Դու ամեն կերպ ուզում ես վերարտադրվես։ Ու դա է արևմտյան դեսպանատների ցանկությունը։ Որտեղ քեզ սնել, շահել, պահել են, որպեսի դու միշտ հանդես գաս ընդդեմ Ռուսաստանի։ Դա է եղել գինը, որի դիմաց քո նման առնետին դուրս են հանել մատենադարանի նկուղներից, երբևէ բահ ու զենք չբռնած, ու այդ քո սատանայապաշտ գրչով ասել են գրի այնպես, որ հայազգը թաղվի, որ քո սիրած Թանսուչի լեռի ասած Արևելյան Հայաստանը վերածվի մնացյալ հայության գերեզմանատան։ Ու դու ես շատ սիրում գերեզմանափոր բառ օգտագործել քո ճառերում։ Ու այդ նույն ենթագիտակցական նման բացասական բառապաշարը մարդկանց հասարակության վրա այսպես մոգի պես ցանելու արվեստը դու տվել ես քո բոլոր հետևորդներին։ Ու քեզ թվացել է ոչ ոք քո ստերի շարանը չի կարողանալու բացահայտի։ Դու չես հասկանում այն կատաստրոֆան, որը դու ստեղծել ես այն երկրում, որտեղ մեծանում եմ ես, իմ փոքր երեխու աչքերով, իմ 12-13 տարեկան, 14 տարեկան տարիքի հասակում, դու չես հասկանում, ես ինչքան ինտենսիվ ձևով եմ զգացել քո սաղ ստերը։ Դու չես հասկանում, այդ տարիքի իմ տեսածը ինչպիսի զինվոր է ինձնից սարքելու, որ ես թույլ չտամ, որ իմ ազգի ուղեղը նույն ձևով քո նման եթիմի թուլեն նորից լվա։ Ես տեսել եմ մարդկանց դեմքերից վերացող ժպիտը։ Ես տեսել եմ մարդկանց բերանից թափվող ատամներ, որովհետև դու իրանց սովահարությանն էիր մատնել։ Ես տեսել եմ մարդիկ, ովքեր քո պարգևած առաջին իսկ մութ ու ցուրտ ձմեռվանից հետո դուրս են եկել 15-ից 20 կիլո մի հարած ու իրանց վաղեմի խորհրդային միության նոմենկլատուր շիկությունականների վերջի Յուգոսլավիայից, Գերմանիայից բերած իրենց պլաշները, այսպես պլիսներ էին տալիս, երբ որ իրան կապում էին, որովհետև դու իրանց սովահար էիր անում։ Ու ես այդ խոսում եմ մի ամբողջ գիտական թաղամասի մասին, որտեղ մեծացել եմ ես։ Գիտական, ինժեներական, աշխատավորական։ Որովհետև դա էր մեր երկրի ողնաշարը, ու դու ջարդել ես այդ ողնաշարը։ Ու ես տեսել եմ այն հաշմանդամին, որին դու ես ստեղծել քո Ջահանգիրյաններով, քո Վանոներով, քո բանդաներով, քո ԱԾ-ի դեմ գնալով, քո պաշտպանության նախարարության դեմ գնալով, գործարանների մաման լացացնելով, այդ սաղ տեսել եմ։ Ինչ քո մոմի լույսը, տալոնով հացը ու չգիտեմ ինչի չի վախացրել։ Ես ժամերով հերթեր եմ կանգնել։ Քո ստահակ միտքյա աղացած մսի համար, որ միակ բան էր, որ մտնում էր երկիր։ Ինձ վապշե խնդիր չի եղել, որ ես քիչ եմ ուտում։ Կամ որ ես քնելուց 3 տակ ադյալով պետքա ծածկվեմ։ Ու ամբողջ ընտանիքը պետքա մի սենյակ տեղափոխվի, որտեղ մնացած տունը հնարավոր չի տաքացնել։ Ու մենք պետքա ցելոֆան խփենք պատուհաններին։ Դու չես պատկերացնի, ինչպիսի հսկայական ճիշտ եզրահանգումներ կարա անի խորհրդային համակարգի ենքո չսիրած, խորհրդային համակարգի կողմից ստեղծված ֆիզմատի թեքումով դպրոցի գերազանցիկ շրջանավարտը, որը այնքան է տարվել Հայաստանի ժողովրդավարություն բերելու տարերքով, որ արվեստաբանականի փոխարեն գնացել է իրավաբանության ֆակուլտետ ու տեսել է քո շակալների նորաստեղծ, նուվորիշ, հա, նոր փող տեսած եթիմների, Ջհանգիրյանին ծառայող դատախազ դատավոր մնացածների լակոտների ափեղ ցփեղությունը։ Այդ սաղ տեսել եմ։ Դու չես պատկերացնի, դու ինձ տվել ես այդ ամենը, որ դու մտածել ես այդ զենքա, որից ես պետքա ոչնչանամ իմ տեսակը, ես քանի որ ռազմաարդյունաբերական սեգմենտում աշխատած ընտանիքի զավակ եմ, ես այդ քո սաղ տված ինգրեդիենտները զենք եմ սարքել, քո տիրոջ մայրիկը։ Ու այդ զենքը քո գլխին պայթելու է, որովհետև դու Հայաստանը քարտեզից չես ջնջելու, դու չես վերարտադրվելու։ Դու չես ասելու, Նիկոլնա, ես չեմ, այն ժամանակ ասում էր, Վանոնա, ես չեմ, Վազգեն Սարգսյաննա, ես չեմ, ու 20 տարի, Քոչարյաննա, ես չեմ, Սերժ Սարգսյաննա, ես չեմ,
Քո բանասեր տահաս հալով, տահաս եթիմ, կոմկուսի կողմից կերած լպրշտված անասուն կերպարով երբևէ արևմտյան քաղ տեխնոլոգիաներին չտիրապետած, երբևէ ճիշտ արևմտյան ցիվիլիզացիայի համակարգման կանոններին չտիրապետած, ինքդ մտել ես այդ էլիտայի չասեմ ինչի մեջ ու Հայաստանը ընդեղ պետք է մտցնես, էդ ես դու անում, դա ման ինձ կոկոլ կեկել վաբշի հետաքրքիր չի։ Ու դու ուզում ես կեղտոտես այս մարդկանց, այդ տակտիկա է քո համար, ռազմավարությունը կրկնում է, վերարտադրվելն է ու ԿՊ-ում են քննարկում իրանց անունը փոխեն։ Հունարեն ասած երկու գարշոկ նույն պարունակությունը, գարշոկը գարշոկ է, դու ինչ ստեղծում ես գարշոկ է։ Հայոց հասարակության այն բոլոր երևույթները, որ գարշոկի են պատկանում, որտեվ նմանը զնմանին կգտան է, սաղ գրում են դեպի քեզ։ Ու դու ուզում ես կեղտոտես այս մարդկանց անունները։ Ու սենց է անում, ինչ վերաբերում է, հա, երկու պարագրաֆ, տեսեք, նույն օծը, հորս արև դրախտում հայտնված օծը, քո արջև ասում եմ, ինքը ոչ մի բան էր, Չգիտեմ քեզ կաբալիստիկային մցրել այդ աննասուն ուղեղիդ մեջ, ոչ դու կայֆ ես ստանում, այսինքն աննասունություններ անելով, պալի տեխնոլոգիաներով չառաջնորդվելով են ճիշտ, են հռոմեական ռեսպուբլիկա, հունական դեմոկրատիա չկա դրանից քո մեջ, որովհետև դու չես ուզում, չես տեսնում Հայաստանը, քո պապն է չէր ուզում տեսնել Հայաստանը, քո պապը Թուրքիայի սիրահար էր, Աթաթուրքի հետույքից բխող հոտերի սիրահար էր, ու քեզ դենկայով այդ տեղափոխվել է, որովհետև թուրքի լամուկ ես, դու ես եթիմն էլ Ասում ես, երկու պարագրաֆ թույնըտ, օծի երկու լեզուն, միծերը Քոչարյան անպայման պետքա թունավորի, այս միծերը Սերժ Սարգսյան, քննարկում տեղի չունեցավ, քանի որ Ռոբերտ Քոչարյանն անմիջապես մերժեց այդ առաջարկը, դա պատճառաբանելով զուտ բարոյական նկատառումով, այն է, որ դրանով ինքը դավաճանած կլինի իր կողմից ստեղծված Հայաստանի փրկության շարժմանը Ասենք, եթե կար Հայաստանի փրկության շարժում արդեն, դու ինչ ես եկել ասում, եկեք մի հատ ուրիշ շարժում ստեղծենք, անպայման տանենք ընտրությունների, դու լինես երաշխավորը, որ այդ եթիմի թուլեն, 7000 մատաղ տղու գլուխ կերած, դու քանի հոգու գլուխ ես կերել, աննասունի վաստակ, որ նա ապահով ելք ունենա, ու դու վերարտադրվես, այդ չհասկացա, ինչի քո շուրջ պետք է հավաքվի Ինչ ես դու ազատագրել, Շուշի ես ազատագրել, ճիշտ համաձայնագիր ես ստորագրել թշնամու հետ 90-ականներին, Բոլթոնի հետ 97-ին հանդիպելիս պասլատես իրան արել, Վազգեն Սարգսյանի գլխի համար մոմ ես վառել, Կարեն Դեմիրճյանի առաջ փալաս ես եղել, ինչ որ կակտիվը պալոժենը բլի եթիմի թուլա, ինչ ես արել, սաղին բերացրել ես, այս երկուսի չես կարում, այս երկուսը վիզ դրած Հայաստանը Շուշիի պես ուզում են ազատագրեն, 20 տարի է, Ուզում են ազատագրեն նենց, բնականաբար չպետք է իրանք զոհվեն, չէ՞ այդ պրոցեսում։ Ու դու ուզում ես այս պարագրաֆով թունավորես Քոչարյանին։ Երկրորդ պարագրաֆը, ինչ վերաբերում է Սերժ Սարգսյանին, ապա նա որևէ կարծիք չարտահայտեց։ Ինչի պետք է արտահայտի, եթիմի թուլը, դու ով ես։ Իրանց երկուսի, սխալ ես չեմ անվանում, ես հասկանում եմ ինչ պայմաններում են, իրանք դիմակայել քո նման սատանին։ Ես հասկանում եմ այդ, տարիներ անցել ու ես շատ բաներ եմ ուսումնասիրել, որ ես հասկանամ դա, որովհետև դու, հենց դու, եթե ռազմական տրիբունալի ենթարկվեիր ու ոչնչացվեիր, Նիկոլ չէր լինի, Նիկոլը քո վերարտադրությունն է, ու դու 20 տարի հրապարակ հավաքել ես մարդկանց, որոնց միակ օրակարգը եղել է, ոչ ռոբոտականացմանը, ոչ սերժեցմանը, Սաշիկի 50%-ը, կարմիր գծերը, Ռոբերտի 4.5 միլիարդ, չգիտեմ, պիպա, զարու փոստանջանը քո կողքն է կանգնեն, գրովսև ջահաննամները քո կողքն են, հիմա սաղ դարել է սրբեր, բայց բոլորը քոպես լրպի հովանավորության տակ են, ու այս ձազյաները Շուշին ազատագրած մարդիկ, օծի բները, որ իրաք 4 կողմը դրել ես, եթիմի վաստակ, են ռեսուրսները, որ դու ունես, հասկանում ես, ես քո սորտից Հունաստանում տեսել եմ, բայց այս սորտը outwit-ը անում, հասկանում ես, outwit-ը ոնց հայերեն, այդ օծը հանուն Հունաստանի,
Որտեվ իրանք իրար մեջ են այսպես այդ պայմանագիրը կնքել այդ քո ասած քայքացական պայմանագիր, պետք է քայքացական պայմանագիր։ Պետք է Ֆիլիկի էտերիա 1821 թվականի edition։ Հասկացա՞ր ինչ եմ ասում։ Այն որ քո մասին ասում են 11 լեզուներ, գիտի դե ասա Ֆիլիկի էտերիա ինչ է նշանակում, քո տիրոջ մայրիկը։ Նշանակում է հոգևոր դաս, արիստոկրատիա, էլիտա, վաճառականական ամբողջ խավը, քաղաքական էլիտա, դիվանագիտական էլիտա, բոլորը միաբանված հանուն Հունաստանի ազատագրման մինչև Կոստանդինուպոլիս 1821 թվականից պայքար, օգտագործելով բոլոր ռեսուրսները, ցանկացած որակի օթյակի, երբ որ հավաքագրվում է հույնը, օգտագործում է հանուն իր պետության։ Ու իրեն սպանում են, ոնց որ Օնասիսին։ Իրան ոչնչացնում է, կարող է սա ընտանիքին ոչնչացնել, ոնց որ Քենեդի ընտանիքին, բայց ինքը գնում է դրան, որտեվ դա անձնազոհություն պահանջող, հայրենացառայություն պահանջող գործընթաց է։ Ու դրա համար այս մարդկանց երեխեքի գլխին էլ է քո թուրը կախած, դրա համար ես դու միշտ իրախավորել իրանց։ Հասկանում ես։ Դու այդ սաղ ռեսուրսը, որ քեզ տրամադրված է, դու օգտագործում ես մեր դեմ, ոնց որ քո նման պրոտոտիպերը 8 դար շարունակ հայոց արքունիքների դեմ, հայոց եկեղեցու դեմ։ Ոնց տապուկ սատանը մեռնում ես, էլի։ Հիմա քո երկրորդ այս անասուն տարբերությունը։ Ինչ վերաբերում է Սերժ Սարգսյանին, ապա նա որևէ կարծիք չարտահայտեց, լավ արեց, որովհետև շախմատիստները կարծիք չեն արտահայտում, իրանք sense վերցնում են փիղը ու կնման եթիմ անասունին այսպես դնում են փողի կճղակի տակ, իրանք խոսացող չեն։ Այդ դու ես անասունն եք, զավզակ լամի շարավտի ծիրիկուն, զավզակ։ Հիմա Գաբրիելյանը գրեցին ցես հարավոտա, նացիա որոշից միացին հոդված գի շատ անմը։ Կրկնում եմ, հիշեք, այս սաղ բազարը գնում է, առանց Սյունիքի ու Արցախի մասին այսքան բան ասելու։ Առանց կապիտուլյանտի այս ստորագրած եզությունը դու զգալու ասելու հայը պարտություն չի ընդունում։ Ինքը էս է ձգում, ինքը վերարտադրում է իր երկար թուրքերի տված պայմանավորվածությունը, Իսրայելին տված իր խոստումները եւ երթումները, Երանի խոստումներ, երթում կրակակերը եթիմի թուլեն։ Ու իր սաղ ընտանիքին դրել է այդ վտանգի տակ։ Որտեւ տենց է աշխատում այդ համակարգը, որտեւ Իրանից մեծ է ցրցամ տվել։ Իրան թվացել է ինքը Սովետ միության գլխավոր քանդողն է։ Հետո մեկը բացել է վարագույրը, տեսել է դրա հետևը մի հատ ուրիշ ֆիգուր կա։ Այդ ֆիգուրի հետևը մի հատ ուրիշ վարագույր կա։ Այդ վարագույրը քաշում ես դրա հետևը մի հատ ավելի մեծ ֆիգուր կա։ Հետո այդ ֆիգուրի հետևը վարագույրն ես քաշում դրա մեջ որտեւ տենց է։ Ու տենց մինչև the grand architect of the universe, չէ՞։ GATU Այդ ձեր սիրուն օթյակների վերև Ալբերտ Փայք ձեզի ասես բացյան մեզ վարագույրը բացում ես քեզ թվում է այս աստված է դու զգալու մեկ էլ oh my god the morning star with his own persona ջան ջոգիր չէ մասին եմ խոսում քո սրտի ջիգարն է ինքը սա հայերի հոգիների լույսը այսպես պիտի կնոպկեքը սխմելով անջատես որ ինքը քեզնից կայֆ ստանա ու քո մունդերի կեությունը չտանի այս երկրից իր դժոխքի կացաներում էփելու չէ այտենց է աշխատում այդ կաբալան քոփայ կաբալան համար ձեզ չի խոսած որ ձեզ քրիստոնյա ձեզ է Սերժ Սարգսյանը հասկացել է իր դեմ ինչա նստած Այսօր ես հրապարակավ կրկնում եմ իմ առաջարկը Oh my god քո հրապարակավը հեսա ես քո հրապարակը դսպասի հա ասում է այսօր ես հրապարակավ կրկնում եմ իմ առաջարկը երկրորդ եւ երրորդ նախագահներին ցավում ա կյանք չես կարում զքես անցել ես ըստ տակտիկային արդեն Համոզված եմ, որ համապատասխան հասարակական ճնշման պարագայում դա միանգամայն իրականանալի ծրագիր է, որը թերևս նորաղետներից խուսափելու միակ ելքն է, ողջ հայության պարտքն է գիտակցել, որ Փաշինյանի վարչախմբի վերարտադրությունը Հայաստանի եւ Արցախի համար շատ ավելի վտանգավոր է, քան նույնիսկ Ադրբեջանից եւ Թուրքիայից բխող հնարավոր կամ ենթադրյալ սպառնալիքները Բայց քիչ այստեղ նախադասությունը պատճենում ես տեսել եմ քույս քան իրեք բարբերության չափ նախադասությունները կյանք Հիպնոսը պահանջում է որ դու խոսես տորմուշ չունենաս այսպես մոգոնես հրապարակում հավաքվես եւ ես դες բոլորիդ առաջնորդում եմ դեպի պայծառ լուսավոր ապագա ոչինչ որ կապրեք մութ ծուրտում եւ կառնեք լիքը ցախ եւ ոչ թե Արցախ լիքը ցախ եւ կդնեք փեջեր եւ կգողանաք ձեր բակերում չքշելուց որտեւ երկրում բենզին չկա մաշած ավտոների մաշած պագրիշկեքը կդնեք փեջերում որպես ավելի երկար տևող վարելանյութ ոչինչ որ հոտից կխեղդվեք ոչինչ
ինչ որ հոտից քաղց գեղ կկպնեք, որովհետև չէ լինի հիվանդանոցները, որ ձեր քաղց գեղացին բջիջներ կկարողանան չարորակից վերածել բարորակի սաղդ կմեռնեք, իմ փայտեր սատանի հոգին այս սենց կփառավորվի, ոնց որ կոգոլի հոգիներ փառավորվում, երբ որ հայերի իրար գլուխ էին ջարդում մարտի 1-ին, ոնց որ հիմա է ասում, որ իր յետին թուլա պլասկաստոպ աննասունեության պատճառով մարդիկ են իրար քյալլատան, ձաջերն ասում չէ, սանդասունի վաստակարժան չի, որ մենք իրար քյալլատան, սատանի ուզած է էսը, չենք տալիս, սկայծր դարողը սատանի կծած աննասուն, էս ինչ մի եկյատները, լևոն ջաջ, Քեզ թվում է սերունդը չկա, դու իսկականից քեզ թվում է դու ինչ-որ հաղթել ես, ու այս բազարում դու հաշիվ ես կյանք, ես աստծո բազարը, հասկանում ես, ինքը ինպես լիքը մարդկանց ընց Ազարենյաները տվել, որ քո եթիմությունը հասկանանք, որտեվ դու մեզ ուզեցել ես, որ մենք սենց ատենք մեր երկիրը, ատենք մեր հայրենականը, ատենք մեր եկեղեցին, ատենք մեր պետությունում, որով հակառակ բան ստացվել է, Ճանհարմար բան ստացվեց ջաջա ջան, և հիմա ես, ոնց ես դու սիրում տենց խոսա, սպասի մի հատ բլութութս միացնեմ կյանք, հլը մի րոպե, հլը մի հատ բլութութս միացնեմ, մի հատ հլը գնամ YouTube, միացյար, merci beaucoup, հիմա սենց Լևոն Տեր-Պետրոսյան կոդ, search ենք տալիս, Լևոն պապիկ, Լևոն պապիկը մանուկ չեր մեր պես, մեր նման պես տիկ ժիր ու սիրունիկ, եթիմի թուլը մեռնում էր, ուրա, հիմա լսում ենք կյանքո, համազգային, համերաշխության համար, շատ օգտակար կլիներ, եթե մենք երեք նախագահներով կազմենք, մեկ հատ դաշին գնայինք, ոնց էր ասում, գնամ բրեմ ծառը կտրեմ, որովհետև կոկոլը անդախ կկույի պես կանգնել է, ոբշեմ, լսում ենք, մեկ վրկյան, Հայ ժողովրդի մոտավոր փրկության մասին ձեզ դիակատար պատկերացում տալու համար ինձ մնում է միայն գաղտնաձեռնել այդ նոր միասնական ընկերության կոդավորված ստրատեգիական պլանը։ Խնդրում եմ շատ ուշադիր լինել, ամեն բառի տակ կոդ կա։ Կյանքը մեծ ուշադիր եմ լսել կոդերը, դե լասելու չի։ Դավայ։ Ահա այդ պլանը։ Պլանը։ Դավալուից ցավավերը հետած 1+1 քայլեր կշուրտերին և Պուտինի հրաժարականի պահանջը կրծի տակ ասում են ազատության հրապարակ ինքնահռչակվում որպես նոր բևեր և ստորագրում քաղաքացիական պայմանագիրը և շարժվելով դեպի Բաղրամյան 26 կյանքի կոչում հարյուրամյակը առանց ռեժիմի կարգախոսը։ Հարյուրամյակ առանց ռեժիմի։ Իրանք սա անելու էին հարյուրամյակի օրը, պատկերացնում եք։ 2015 թիվն է։ Հիմի դու եկել ես ինձ համազգային համերաշխությունից ծախում է քյոփականասուն, հա։ Սա Բերլինի գրավումից ավելի հանճարեղ պլան է։ Սա Բերլինի գրավումից ավելի հանճարեղ պլան է։ Ու այս եթիմի առաջին այցը եղել է Մերկելի մոտ, որտեղ ասել է Հայաստանը պատրաստ է, երկրորդ համաշխարհայինից հետո Գերմանիայի պես ինքն է Նյուրնբերգվի, ինքն է պարտվի, իր բոլոր հաղթանակները ջնջի։ Կարծում եմ հասկացա, չհասկացողների կողքինները կբացատրեք։ Հիմա այդտեղ սա հավաքվածներդ հասկանում եք, ինչ եթիմություններ ես եթիմ բիձեն հաչում, հասկանում եք, այդ լրջկված ջուջուլակեր տարիքի կներեք արտահայտությանս համար կնանիք, որը տենց անասուն ձևի խնդում եք, դուք հասկանում եք, Ցախավելի սիմվոլիկան հասկանում եք, Եռաբլուրի սվսվոցը, որ լսում եք, ու այդ ցախավելը, դրա միջև կապը տեսնում եք, դե ռուսն է մեղավոր, ռուսի եթե թուրքին դաբրո չտար, թուրքը չեր հարցակվի, չէ, հիմա Սորոսի ծռերը եթիմ գաղափարներն են տարածում, հետո? Եվ բոլոր շարժակողները դարձուտով այդ հաղթական երդը նաև իրեն դարձում կտեսնեն։ Ես անկեղծորեն ցանկանում եմ, որ Բաբելոնի Դու անկեղծորեն ցանկանում ես, որ Բաբելոնի աշխարհի այդ նոր շինարարները
Բաբելոնյան աշտարակի այդ նոր շինարարները ինքը անկեղծորեն ցանկանում է, որ Բաբելոնի աշտարակի այդ նոր շինարարները վերջապես մեկտեղվեն վերջապես մեկտեղվեն։ Ես դու ծերուկ Այսա քո կորած երազը Բաբելոնի աշտարակաշինությունը ու դու գնացել ես այն գործիչներին, որ ասում է Հայկը չի պարտվում բելին։ Դու ուզում ես ասես իրար հետ Բաբելոն կառուցեք, բելն ու Հայկը մտնեն նույն ֆորմատի մեջ ու պետություն կառուցեն։ То есть մենք հավենք խոսքի, մեզ ինչ տեղ ես դրել։ Անխելք ենք, ինչ ենք մենք։ Այս են արել, բոլոր 2018-ի փողոց փակացներըդ, դուք Բաբելոնի աշտարակաշինությանն եք մասնակցել։ Հայը չի կարա Բաբելոնի աշտարակաշինարությամբ զբաղվի։ Ու սա հայի կոդ չի, ինքը որ սա հնչացրել է, ինքը կոդ է, բայց ինքը հայի կոդ չի։ Պանթուրքիզմի կոդ հա, սիոնիզմի կոդ հա, բրիտանական ֆաշիզմի կոդ հա, հայի հետ սա աղերս չունի։ Դու հիմա եկել ես, դու նորից եկել ես ինչ անեմ, դու նորից կերազեր գերեր իմ հոգին, կերազեր անասունի թուլը։ Ու հիմա ես կարդամ Ռոբերտ Քոչարյանի գրասենյակի պատասխանը, հա? Լևոն Շունան ասում, ուզում ես վերարտադրվես, չէ? Ու կոկոլիկին ասել էր, արա, դու ռադդ քաշի, դու չես տելնելու։ Էներ զորբա անասուն թուլայա, չէ? Լրվե ու լրվելա։ ԲՀԿ-ն է ջեբը դա, չէ? ԲՀԿ-ն է ԼՀԿ-ն է, ձեր ջեբն է, չէ? Բաբելոնի աշտարակաշինարն էր, հա? Եթիմները ջուրները հավաքել են, նստել են ազգային ժողովում, այս աննասունի թուլեն ինչ ասես, ասում է, սրանք ոչի բան չեն ասում, ընդեղ եմ երկու հատ աղջիկ երեխա կան, յանեմ իրանք դուս են եկել, յանեմ անկախ պատգամավոր են, դաժե մեկն ուրիշ կուսակցություն է մտել, երեխեք, մի հատ կոշիկով գամ եք այս աննասունի գլխին, դուք պատգամավորական անձեռմխելիություն ունեք, չէ? Դժվար է մի հատ ձու ջարդել ես աննասունի ճակատին, երբ որ էշեշ դուս է տալի հայրենիքի հասցեին, թե դու քաղաքակիրթ պատգամավորներ եք։ Մեկի համար էլ ասում են ինքը դեկտեմբերին է մանդատ վերցրել, ինքը այնքան էլ կեղտոտ չի, ինձ կարեք ասեք, նոյեմբերի 9-ից հետո ցանկացած պաշտոնատար անձ, որը ստանձնել է պաշտոն, ինքը ինչի վաստակ է։ Ինքը ինչի վաստակ է։ Սովորական պատեհապաշտուհի եթիմ թուլա է, իսկ Սոֆիկոն, Սոֆուլիկ, ես քո պոչը բռնել եմ ու չեմ թողում, քանի որ դու ճկունություն չունես, դու մողես չես, դու չես կարողանալ այդ պոչը կտրես, մի հատ թազա պոչ աճացնես։ Եթե ես տեսել եմ, որ դու Վիտալի Բալասանյանի գլխին էլի անասունություններ ես սարքում, եթիմ բալա թուլա։ Ես քո սաղ պատերազմի ընթացքում կեկելի տակ պարկելա վիճակներդ, այսինքն էլի ճակատիդ եմ շփցնելու։ Եթե դուք անկախ պատգամավորներ եք, որտեղ վետոյի աղջիկները գնում ցույց են անում, ու ձեր տիկին Վահե Ղազարյանը այդ աղջիկեքին քաշքշում է, ու դուք ընդ չկաք իրանց շահերը պաշտպանելիս։ Դուք ունեք պատգամավորական անձեռնմխելիություն։ Սլաբոմի Յաչեկա ձուբերելը կաֆետերիայից ազգային ժողովի, գնալ կանգնել դեմը, ու այսպես խփել է ճակատին։ Սլաբո երեխեք, արեք։ Դուք չէ որ տենց ակցիաներ, տրեյնինգներ, տարատեսակ արմատյան բոլոր տեխնոլոգիաները անցած, բալսենց հիմա ֆեյքերով, ձեր ֆեյք էջերով ինձ նայող եթիմի թուլեք եք։ Ու այդ կուսակցությունները, որ այս աննասուններին վերցնում եք, դուք կտցրած եք, այս սաղ, այս ամեն ինչը եղել է, իմենը դրա պատճառով։ Կանյուկ տուրշիկներից վաբշե ազատվեք էլի։ Բան եմ ասում ձեզ։ Մի լսեք, ես գիտեմ որ չեք լսելու, բայց ես բան եմ ասում։ Հիմա հատուկ քյոպա կաննասունի ականջների համար կլսես ինչ է ասել Վիկտոր Սողոմոնյանը։ Այս քո այս ինքնաբուխ գաղտնիքը հրապարակելու համար, ու երբ որ դու իբր թե ձեռ ես մեկնում։ Ասում է, մենք միշտ սկզբունքորեն դեմ ենք եղել ոչ հրապարակային հանդիպումների, մանրամասների միակողմանի բացահայտմանը։ Այսինքն դու այնքան ստոր անասուն ես, որ դու նույնիսկ չես համաձայնացրել այն մարդկանց հետ այս գաղտնիքի հրապարակումը, ում հետ դու այս քո խոսքով իբրև թե ցանկանում ես գնալ դեպի համազգային համերաշխության պայծառ ապագա։ Ուժ են իտակ էլի։ Մշեցի տեսակը արդեն իսկ ասել եմ դավայտի սրան։
կոռեկտ չէ։ Հատկապես երբ այդպիսի մանրամասներ պատմողը խեղաթյուրում է դրանց բովանդակությունը։ Ինչևէ, մարտի 25-ին տեղի ունեցած Հայաստանի Հանրապետության եւ Արցախի նախկին նախագահների հանդիպումը կայացել է Տեր Պետրոսյանի առաջարկով, այսինքն գլավնի մուտիլովշիկը էլի դու ես կյանք, ոնց որ միշտ է եղել։ Նախագահ Քոչարյանին հանդիպման առաջարկի մասին պատմել է Բակո Սահակյանը, միաժամանակ տեղեկացնելով, որ Տեր Պետրոսյանն արտահերտ ընտրություններին համատեղ մասնակցելու գաղափար ունի։ Այսինքն քեզ կառավարող կանտորան ընտրությունների ցեցը գցել է քաղաքական դաշտ, որտեղ ուզեցել են ոչ թե եթիմը վժվատյանի, այլ այն եթիմիզմը, որը ձեզ միացնում է, այդ գաղափարախոսությունը Հայաստանի թրքացում, նատոյացում, չէ, հենց այդ իզմը, նիկոլիզմ ասելով դա է, համար ես Նիկոլի անձի դեմ բան չունեմ, իրան տրիբունալ է պետք։ Ընդհանուր լևոնանիկոլիզմը, ընդհանուր պան-թուրքիզմը Հայաստանին որպես երկնքից ընկած մանանա վաճառելու իզմ պետք է արմատախիլ արվի հայ մտքից։ Եվ ի տարբերություն մնացյալ ժամանակների մենք պետություն ենք, մենք կարող ենք դա անել, եւ մենք ունենք այդ պատուհանը դա անելու։ Դու գցում ես այդ ընտրությունների ցեցը։ Ռոբերտ Քոչարյանն ասում է, ես կգնամ ընտրությունների կգրեմ։ Այսինքն դու ուզում ես ընտրությունների ցեցը գցես, ու այդ մարտի քո ծրագրով, քո օրակարգով շարժվելով գնան այդ ընտրությունների, հա? Իրանք ոչ մի օրակարգ չթելադրեն։ Հիմա նախագահ Քոչարյանը մերժել է այդ գաղափարը, ինչի մասին Բակո Սահակյանը տեղեկացրել է Տեր Պետրոսյանին։ Վերջինս այնուամենայնիվ առաջարկել է, որպեսզի հանդիպումը կայանա։ Եվ այն տեղի է ունեցել, այն որ արի հարգանք, okay? Հանդիպման ժամանակ իրոք քննարկում չի ծավալվել, քանի որ Ռոբերտ Քոչարյանը կրկին մերժել է խնդրու առարկա առաջարկը, որ ասինք չէ էլի ախպեր ջան, չո տակո, ինչ է չես հասկանում, պատճառաբանելով բարոյական նկատառումով։ Այն է արտահերտ ընտրությունների անցկացման դեպքում այլ ձևաչափով մասնակցելու մտադրություն ունի։ Ճիշտ է, որովհետև քո այդ հացուտողը զապադլու է հասկանում, սատանա ես դու։ Դրախտի ուց ես էլի, ասում ես խնձորես կկծես, դու անասուն չես ասում։ Կեկելն ես տվե կծել է, հենա տենում ենք իժոյի հետ, օրը մեջ կծում ենք յանք։ Ես չի տեղ ես մեզ դրա։ Դու նույն փչացնող հատկություն ունես, ոնց որ կոկոլիկը։ Ու ատեղը կոկոլիկը քո շկոլան է անցել։ Քաղաքականության առումով քո շկոլան է անցել։ Դրա համար է ինքը տենց։ Բացի դրանից, այդ քայլը կհարվածի հայրենիքի փրկության շարժմանը։ Սա է եղելությունը։ Ու ճիշտ է եղել։ Եկել ես պարակտես, ցեցը գցես, ստացվել է։ Այդ ԲՀԿ-ՄՀԿ այդ անասուն վիճակները, Արմեն Սարգսյանի այդ հանդիպումները, բաները, սա տապուկ մեռնում եք, չէ՞։ Որտեւ այդ եթիմին քաշելու են փողոց, գցեն քացու տակ։ Բայց հետո դուք հերնելու եք, ասեք նրանք Ղարաբաղյան կլանը դա արեց, հիմա իրանք հայրենիքը կփրկեն այս կոմենկով, քո այս եթիմի թուլեքը, էլի անպատիժ կմնային, արևմտյան պրոտեկտորատի տակ, հետո էլի իշխանության ինչ որ տենց ընդդիմություն կդառնային ու չգիտեմ ինչ, այն որ բան կոչվում է, ոնց ես դու անվանում, չհամակարգված ընդդիմություն, ոնց որ Սորոսի ծռերն է, ոնց որ քո ԿՊ-ներ, ոնց որ քո ՀԱԿ-ն է, հա, այդ սաղ չհամակարգված։ Այսինքն դուք մենակ փողոցային խուժանությամբ եք զբաղվելու։ Ձեր միակ ճանաչած ձևը այդ Մայդան կազմակերպելն է, որովհետև ձեզ գալիս է ինստրուկտաժ ու փող դա անելու համար։ Ոնց որ ասենք Լենինին, բոլշևիկյան այդ անասունությունները կազմակերպելու համար, տրոցկիստական այդ անասունությունները, որ մարդասպանության էին մատնում ամբողջական քրիստոնեական ռուսական գյուղեր, որ քրիստոնեությունը մեռնի, արևելյան քրիստոնեությունը չէ կյանք։ Դու էլ ես նույն թայֆից։ Դու էլ պետք է արևելյան քրիստոնեություն սպանես։ Ու ձեր Բաշնյան հզոր է այսօրվա դրությամբ Մոսկվայում։ Ու ձեզ այն ժամանակ Պուտինը խանգարում էր։ То есть Պուտինն էլ է այդ թակարդի մեջ ընկած, շրջապատված այդ սիում օծերի բներով։ Ու դուք իրար հետ ջանասուն ջան լսում եք։ Դեր Սորոսի ցռերը ձեր հակը մակը ռուսական այն ռեսուրսներն են կիսվում, որտեղ լրիվ ձեր գաղափարներն է, որ այնտեղ էլ ներքաղաքական ապակայունացումներ տեղի ունենա։ Դրա համար ես դու, դրա համար դու պետք է օգտագործվես, դրա համար դու պետք է բժվայել նայես։ Զիլենսկուց ոչինչով չես տարբերվում։ Ու դու պարտավոր ես, եթե քո մեջ կար մեղայականի նշույլ, նախ դու լայվ ձևով պետք է գնել Խոստովանանքի էջ միացնում, հաղորդություն առներ ու մենք այդ սաղ տեսնենք,
մեղագա էր, ոչ թե ծնկաչոք, այդ ամեն ինչի համար, որ դու արել ես 90-ականներին, ես քեզ ասում եմ, դու մենակ մեր թաղամասում, պադյեստ դար պադյեստ, հարկ առ հարկ, չորեկթած, սողալով, հերթով դռները պտի ծեծես, լսես 90-ականներին ինչեր ես արել, ու ներողություն խնդրես, ու մեղագաս։ Հետո գնայր այդ սաղ այդ համապետական մեղայականից հետո, արցախցիների առջև քո մեղայականը, չգիտեմ, քանի դար պետքա տևի։ Գնայր փրկության շարժմանը միանայր։ Որտեւ տենց են վարվում կապիտուլյանտների դավաճանների հետ, վարվում են Thanatos stus prodotes։ Մահ դավաճաններին։ Thanatos stus prodotes։ Էտա միակ ճանապարհը, ու դա քրիստոնեական ճանապարհը, որտեղ ճշմարտությունը, աստվածային ճշմարտությունը սրով պետքա պաշտպանվի։ Դրան գնայր միանայր։ Բայց դու ոցես, չէ՞։ Դու դրախտ ես մտել դժողքի ուստավով։ Ասում ես եկեք իմ խնձորից կերեք, ասում աղբեր ջան, ես քո խնձորը պետք չի։ Ավելին ասենք, այդ խնձորից առը պետք է կդրվի ես այգուց, խանգարում է։ Չի թողում Արարատ լեռը մոտիկից տենանք, չի թողում Արցախը անկախ տենանք, չի թողում Թուրքի սատկած տենանք, որովհետև Թուրքի լավը սատկած Թուրքն է, սատկած տողնը մենք լնենք։ Հա, քանի մակարդակների վրա քանի լեվելի խաղ ես տանում։ Հետգրություն, ինչ վերաբերում է արտահերտ ընտրություններին միասին գնալու առաջարկությունը, ապա մենք արդեն ընտրել ենք մասնակցության այլ ձևաչափ, որի մասին կհայտարարենք ամենամոտ ապագայում։ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գրասենյակի ղեկավար Վիկտոր Սողոմոնյան։ Էսա։ Ինչ ես ընկել Մեյդան, ինչ ես ուզում։ Այս կեղեքված ազգից ինչ ես ուզում։ 90-ականներին կեղեքեցիր, հիմա կեղեքեցիր։ Այդ լակոտին անեն շիզանուտի է ստեղծել, որ չի կարում հրաժարական տա, հասկանում ես, որտև գիտի ինչ ես հետ անելու, գիտի Վանոյի հետ մյուսների հետ ինչեր ես արել, տեսնում է, Վանոյի երեխեքին ինչ է եղել, տեսել է մյուսներին ինչ ես արել, վաղկոտ շուն մեռնում է, հելնում է տենց ամբյոնից գժական աշկերի շիզանուտի, էշեշ բաներ է դուս տալի, Իսկ թվում է դու պետք է հրաժարական տաս, ոչ թե ինչ-որ պաշտոնից, Հայաստանից հրաժարական տուր, վաբշե հայկական ամեն ինչից, ասա, որ թուրքի լամուկ ես, ու սա Հայաստանում թասիբով տղամարդիկ չկան, ես երկու անասուններին թարս նստսնեն էշերին, ու դուրս վտարեն, ուղարկեք իրանց սրտի Թուրքիա, իրանց Ստամբուլը ուղարկեք, իրանց Ստամբուլը, Իստամբուլ ուղարկեք, մենք կռվում ենք անում Կոստանդինուպոլիսի, Այդ երկու լրիվ տարբեր կոնցեպտներ են։ Դրա համար էր եթիմը դուս եկե, էշեշ դուս տալիս, սրանք Սյունիք են հանձնում, Արցախ են հանձնում, բերել ընտրությունների թուրը ԱՄՆ-ի դեսպանատան պեչատով, կախել են Հայաստանի գլխին, շարը գցում է Ռուսաստանի վրա։ Ամեն կեղտ, որ արել է արևմուտքը ողջ պատերազմից առաջ, պատերազմի ընթացքում, պատերազմից հետո, այս ցեղասպանության չճանաչող ճանաչմամբ Սա արել է արևմուտքը, այդ լոժաները, որ Լևոնի տերտիրակալն է, բայց շարը գցում է, շարունակաբար, Պուտինի անձամբ, պրիչոմ անձնավորված է, հասկանում եք, ինքը երևույթային քննարկումներ չի արծարծում։ Ինքը շարը գցում է Պուտինի, то есть այդ պատրիոտը է, պատրիոտիկ, այդ ռուսական, այդ տեսակ այդ դա այն ուժայինների, դիվանագետների, մեծահարուստների, հոգևորականների այն խավն է, որոնք ուզում են այնտեղ, որտեղ Նիկոլայ II-ն էր թողել այս պատմությունը առաջին համաշխարհային, ուզում են տեղից վերցնեն ու շարունակեն, որտեղ ԽՍՀՄ որպես այդպիսին այդ երևույթը կասեցրեց։ Եվ ԽՍՀՄ-ի ընթացքում էլ են գնալով հասկացել ինչի համար է այդ ամեն ինչը, փակագծեր չեմ բացում, ու տենց Կոստանդինուպոլիսի մասին լայվեր ունեմ, նայեք, կարող եք համադրել։ Այդ գաղափարը ո՞րն է այդ իդեոլոգիան։ Անձավորված իր դեմ, անձավորված Սերժ Սարգսյանի դեմ, անձավորված Ռոբերտ Քոչարյանի դեմ, անձավորված բոլոր անձամբ ղարաբաղցիների դեմ։ Հանուն պանթուրքիզմի և սիոնիզմի։ Եվ այստեղ մենակ ճանապարհների հարց չի։ Այսինքն պանթուրանիզմը ինքնանպատակ չի ուզում տարածվի։
Սիոնիզմը չի ուզում ինքնանպատակ գա եւ գերիշխի եւ դառնա գերիշխող հասարակական տնտեսական սոցիալական կապերի բաղադրիչ։ Ինքնանպատակ չի դա։ Դրա հետևում շատ ավելի բարձր երևույթներ են, որոնք բերում մեզ հասցնում են Հայկի եւ Բելի հռչակատմանը։ Ոնց ուզում եք մոտեցեք, ինքը դրան է բերելու։ Ոնց ուզում եք այլ կերպ կշռադատեք, որտեղ ես տեսնում լիքը վերլուծաբաններ են ծնվել, ուսի շնից շատ էս կոմենկոմ։ Դավանաբանություն ուսումնասիրեք ու դուք կհամեստանաք ձեր պետության պատմության եւ ձեր եկեղեցու պատմության առջեւ, համեստանալ է պետք։ Սուր վերցնել է պետք ու ճշմարտությունը սրով պաշտպանել է պետք։ Լևոնն է ուզում վերարտադրվի։ Նիկոլով կլինի, չգիտեմ Նիկոլի սատարողներ խորհրդարանական ապուշ ընդդիմությամբ կլինի, արտախորհրդարանական ընդդիմության շարքերից վաճառականներով կլինի, ԱՄՆ դեսպանատան էգիդայի ներքո, Ֆրանսիայի, չգիտեմ ինչի, ռուսական էս մի բաշնյայի կամ էս ինչ գործի կապ չունի, ինքը պետք է վերարտադրվի, որտեղ ինքը կսատկի։ Ինքը կմեռնի կգնային աշխարհ, mission non-accomplished, ինքը միսիան չիրականացրած։ Հիմա Brexit-ից հետո կատված Բրիտանիան եկել ընկել է քուչեքը մայլեքը, ինքն էլ է այդ նույն կետից վերցնում, որտեղ որ թողել էր առաջին համաշխարհայինում, հետո փորձեց երկրորդ համաշխարհայինի ժամանակ 45 թվականից հետո փորձեց Սառը պատերազմի ավարտից հետո, հիմա եկել հակել են կես կետին, նույն բանն է կրկնվում, աշխարհի երեսին ոչ մի նոր բան չկա։ Ու այս Եթին Բիձեն իր գործիքն է այս տարածաշրջանում, այսպես կոչված անդրկովկասյան սեյմի Բիձենը գավազանը ձեռնա տվել։ Գավազանն էլ կոկոլն է, կոկոլը չլինի մի հատ ուրիշից գավազանը կսարքի, այդ ուրիշը չլինի մի ուրիշից կսարքի։ Սաղ իր թուլեկն են։ Ու ես քեզ հիմա մի հատ հարց տամ։ Եթե դու կոկոլից այդքան դժգոհ ես, այդ ոնց է 3 տարի է, սաղ կոկոլիզմը իրականացվել է, այս որ դու հիմա իբր ասում ես իրանք Հայաստանը կործանեցին, այս սաղ ես դարդայղը չես կարում քնեզյանեմ թե բան։ Այդ սաղ եղել է քո մարդկանց ներգրավմամբ իրաց շարքերում, հետո քո մարդիկ նաև ընդդիմության շարքերում են լցված, սպեշի է, ես իրանց հերթով անունով գիտեմ, երբեմն բլոկ եմ անում, նեղանում են, ասում են ես բլոկ արել, որտև ես քեզ գիտեմ են թվերից, քո այս վաղոն, որ հիմա պաշտպանության նախարարը, պատերազմի 44 օրերի ընթացքում եղել է կոկոլին ռազմական գծով խորհրդական, վաղոն քո ջեբի վաղուցվա թաշկինակա, որը դու լայաղել չես անում լվաս։ Քանի տարի է քիթդ այդ 90 թաշկինակի մեջ ես դատարկում։ Ինչ պրետենզիաներ դու ունես։ Վաղոն արծրունիզմի ատրիբուտներից մեկն է։ Վաղոն այսօր գիտես ինչ է ասում։ Լևոն Ձյա։ Ու դու ձեն չես անում։ Ինքը ասում է, ինցիդենտ Սյունիքում եղել է, որովհետև Սյունեցի հովիվը շատ է մոտեցել ադրբեջանական դիրքի։ Առաջիկայում այնպես պետք է անենք, որ Սյունեցի հովիվները եւ քաղաքացիները չմոտենան ադրբեջանական դիրքերին։ Այս դեպքում Վազգեն Սարգսյանը ողջուներ, կասեր մենք այնպես պետք է անենք, որ ադրբեջանական դիրքը չմոտենա Սյունիքին։ Այսինքն այսաղ եթիմի թուլեքը սաղ քո շկոլայից են, պիրիվյորտիշի, հասկանում ես, քո մոտ բանասերի այդ բանն է ֆռում, այդ լեզուտ վենտիլատորի պես սուտա, որ արտադրում է, շուռ տված մտքեր, բառախաղեր են այդ քո համար, ու ես դրանք հասկանում եմ, որովհետև բրիտանական ամբողջ քաղաքականությունը բառախաղի վրա հիմնված ինչ-որ տենց եզի հայվանությունը, Շեքսպիր դյադյանը այդպես փոխանցել, ամբողջ բրիտանական պոլիտոլոգիայի շկոլը դրա վրա է հիմնված, կներեք ժողովուրդ ջան, ոբշեմ Այդ քո վաղոնը, քո վաղոն եղել է ֆունկցիոնալ Տավուշյան դեպքերից առաջ, Տավուշյան դեպքերի ընթացքում, Տավուշյան դեպքերից հետո, քո վաղոն կոորդինացած աշխատելուց է եղել Անդոնի հետ, որը դարձել ինքն իրան նշանակել է Հայաստանի գլխավոր հոսանքազրկիչ, որ մամլոմիջոցը պետք է խոսա, որը չխոսա, նայել է քո կադրը, Նա է ասել հոկտեմբերի 27-ը Ռուսաստանի հատուկ ծառայություններն են արել, նա է ասել, որ ապրիլյանի հաղթանակը հաղթանակ չի և ապրիլյանի հաղթանակ բերած բոլորին պետք է Նյուրնբերգի ենթարկել։ Նա էր առաջինը, որ նոյեմբերի 9-ի խայտառակ հայտարարությունից հետո դուրս էր եկել ազգային ժողովի ամբիոն ու 3 անգամ կրկնեց, որ մենք պարտված ազգ ենք և մենք պետք է ընդունենք, որ մենք պարտված ազգ ենք
Ինչից ելնելով մենք վարկյան առաջ պետք է սկսենք Ադրբեջանի հետ տնտեսական արդյունաբերական փոխհարաբերակցությունը առհասարակ այդ խոսքով չնշելով գերիներին, այսինքն նույնիսկ այն աստիճան գերիները խանգարում են Անդոնին մերձանա ադրբեջանցիներին։ Վահան Մարտիրոսյան կոչվածը, որը գնացել հանձնվել էր Սերժի ժամանակ ադրբեջանցիներին, քո կադրավիկներից է։ Այնտեղ մի հատ ուրիշ տյոտյա էլ կա, Սյուզաննա ինչանա, մի հատ գրեք, Զոյա Թադևոսյան կա, մի հատ մեկն է կա, այտենց։ Այն որ քո ջուջուլակերներն են ստաժավոր, քո անունից սև ցուցակներ էին կազմում, այն մարդիկ ովքեր դեմ էին Թավշյա հեղափոխության 2018-ից պայքարողների անունները ցուցակ էին կազմել, իրանց բոլորին իրան գնդակահարելու են։ Այդ սա դու ես։ Դու ինչից ես ձեռքերդ լվանում ինքդ քեզնից։ Դաժե Պիղատոսը տենց բան չի արել։ Անդոնը քոնն է, Վաղուն քոնն է, Ջահանգիրյանը լրիվ քոնն է։ Ջահանգիրյանը հիմա բոլոր ազնիվ դատավորներին հերթով ուզում է ամբողջովին ոչնչացնի, ճիշտ նույն ձևով, ոնց որ դուք դա անում եք 90-ականներին, եւ ամբողջ երկիրը դարձավ մի սանց ապօրինի զոնա, որը գունավոր հեղափոխությունների կամ բրիտանական տեխնոլոգիաների հիմնական ատրիբուտն է, ցանկացած երկրում իրանց գաղութներում, երբ որ սենց բան իրան կազմակերպում են, օրինակ Իրաքում է տարեցին, Լիբիայում է տարեցին, որպեսզի պետությունը քանդվի, դա կոչվում է պետականաքանդություն։ Դու դա քո պրոֆեսիան է, այսինքն այն ինչ որ անում էր Տրոցկին։ Ջահանգիրյանն էլ է քոնը, Ջահանգիր Օղլուն։ Ես դրա համար շատ իրավաբաններ, որ հիմա խոսում եք ու ասում եք ինքը ինձ դասավանդել է, դրա համար ես գտնում եմ, որ օքեյ ինքը լավ մասնագետ է, բայց այս կոմենքում դուք պետքա քաջությունը ունենաք դուրս գաք ու հասկանաք, որ հիմա չկան, ոնց ասեմ, հիմա հայ ընդդեմ Թուրքի է։ Հիմա հող հանձնողը ընդդեմ հող չհանձնողի է։ Հասկանում եք, այս ձեր ցեխի խնդիրը չի, որ այս ինչը լավ իրավաբան է, այս ինչը լավ չգիտեմ ինչ է։ Ես էլ եմ այդպես լիքը լավ մարդիկ իմացել։ Արիստոտելը իմ ընկերն է, բայց ճշմարտությունը ինձ համար ավելի մեծ ընկեր է։ Հայկական մտքի, հայոց գաղափարի ճշմարտությունը ընկերներ է փնտրում։ Ում որ դուք այտենց փորձում եք լավամարդ լինեք, իրանք այդքան Արիստոտել չկան։ Դուք այտենց պաշտպանել եք այս գլխավոր դատախազ բուբլիկին։ Դուք պաշտպանել եք այն ԱԱՑ պետերին, ովքեր կարային ու պարտավոր էին ինչ-որ բան անել, ոչ միայն հրաժարական գրել, այլ այնպես գործել, որ այդ անասունի թուլեն հելլերատ քաշեր։ Նրան եք պաշտպանում։ Պաշտպանում եք Արցախի գենշտաբի պետ, պաշտպանության նախարարին, պաշտպանում եք Հայաստանի գենշտաբի պետ, պաշտպանության նախարարին, երբ որ նրանց պարտականություններից բխում էր, կեկելանման անասուններին պրոստը գյուլել է բունկերում, կամ յատ ուրիշ բունկեր շպրտել է մինչև պատերազմի մեր ազգի շահերից բխող ելքին գալը։ Ընդհուպ մինչև, եթե երկրի նախագահ կոչեցյալն էր խոչընդոտում, որպեսի մենք նավթի պաշարներ գմփցնենք, որպեսի մեր տղաները չզոհվեին, այդ անասունին էլ պետքա բունկերում պահեք։ Ես վստահ եմ նախագահականում սիրուն տժիկ աղջկեքով, սալոնաներով, չգիտեմ ինչերով, պետքա որ լինեն այդպես բունկերներ, դյալը չեր տխրի։ Իրանց պետք չի պաշտպանել։ Դուք պաշտպանեք ճշմարտությունը, այդպես բոլորս պաշտպանված կլինենք։ Դա մեր տանելով ատելով ատում եմ, երբ որ լսում եմ Ջահանգիրյանը ինձ դասավանդել է, ինքը չգիտեմ ինչ է, բայց ինքը լավ իրավաբան է, բայց հիմա ստեղ սենց։ No։ Ես 90-ականներին ինչ տեսել եմ Ջահանգիրյանից, ինչ տեսել եմ հիմա, նույն այն բանից է տարբեր գարշոկներում։ Այնտեղ լևոնիզմ, ստեղ նիկոլիզմ, բանթուրանիզմ։ В чем проблема? Ինչ չեք հասկանում։ Ու համալսարանել են չէ ձեր ոտի տակից տանում։ Դատաիրավական համակարգն են չէ տանում։ Ինչի կողքն եք դուք կանգնած։ Ջահանգիրյանն էլ է իր կադրը։ Անդոն, Ջահանգիրյան, Գրզոն, Լվիկը, Դոդը, սաղ իրա էպոխան է, սաղ իրանն են։ Новое поколение. Лилит Какунц, Макунц, Кукунց, Լուլունց, Մտունց, Էշիթուլա։ Արսեն Թորոսյան, անունները նշեք հերթով։ Ռուբեն Ռուբինյանը, Լևոնի տակ պարկացի թուլայա։ Քանի հոգիներ կան այդտեղ։ Սաղյանները գրեք։ Քանի որ Հայաստանի ժողովուրդը անձնավորված է տեսնում քաղաքականությունը,
Իրանք չեն կարողանում տարանջատել անձերին երևույթներից։ Երևույթը պետք է վերարտադրվի։ Լևոնա Նիկոլիզմ ուզում է վերարտադրվի։ Ու տանի իր միսիան մինչև վերջ։ Մինչև քարը քարին չմնա։ Այստեղ ինչ կա դժվար հասկանալու։ Ու հասկացեք ինչպիսի ուժեր են մեր դեմ գործում։ Այս Սերժ Սարգսյանի ասած, ես թուլին չեմ պարտվել։ Շատ ավելի մեծ ուժեր կան։ Այդ մեծ ուժերը ոչ մեկի չեն հետաքրքրում։ Ինչ շատ է հետաքրքրում։ Մենք մինչև ուր ենք այսպես հասնելու։ Շատ սարսափելի է այն, որ դավաճանը չի ստանում դավաճանին վայել վերջ, ու դավաճանը կոլեկտիվ դավաճանը, ողջ ԿՊ-ն, ողջ Լևոնական թայֆան, ողջ Նիկոլական թայֆան, բոլորը, այս ստի զառազան, որ մտել է, որդի պես, ու մեզ ներսից ուտում է, ու մեզ ներսից պառակտում է, ու մենք չեն կարողանում նույնիսկ գլխավոր գեոքաղաքական խնդիրների վրա կենտրոնանալ, որովհետև այնտեղից է գալիս մեր ընդունակությունը ավելի ճիշտ համակարգելու մեր հաջորդ քայլերը։ Այնտեղից են գալիս բոլոր այն երևույթային էլեմենտները տարածաշրջանի, որոնց փաստացի օբյեկտիվ գոյության պայմաններում մենք չենք ունենում այլ ելք, այլ լուծում, բացի միաբանվելուց։ Սրանք պառակտողական ուժեր են։ Հայր եւ որդի Լևոն Տեր-Պետրոսյաններ, ես իրենց այդպես եմ անվանում։ Ոչ մի տարանջատում չկա։ Եվ իրենց ոչ մի խոսքի ես չեմ հավատում, ինչպես որ այսօր բոլորը ասում եք, դուք ես ով է հավատալու, չէ՞։ Իրենց տարբերությունը այն է, որ Կոկոլը իսկապես շեղումներ ունի։ Ինքը հարուստ լեզու չունի, ինքը կարդացած չի, ինքը այդ ստերը տարիները որ գրել է, անգամ նրանց հեղինակը ինքը չի։ Ինքը չունի այդքան, ինքը չկա այդքան։ Ու դրա համար երբ որ ինքը տենց խոսում է, դա շատ հեշտ է decipher անելը, հա, ոնց են ասում, расшифровать։ Իսկ Լևոնի շիֆրերը իրանք ոչ միայն լեզվամտածողության տարբեր շերտերի շիֆրեր են, այլ որոշակի այդ նեոլիբերալ գլոբալիստների հետաքրքիր զեղումներ են։ Նույն շկոլայից, ինչպես որ այսօրվա դեմոկրատները, որ ասում են իբր ցեղասպանությունը ճանաչել են, բայց փաստացի ճանաչում, փաստացի իրավական հետևանքներով չկա։ Բայց հիպնոսը տեղում է, հիպնոսը գործում է։ Причем հետո ԱՄՆ դեսպանը դուրս է գալիս ու ասում է ինչի է ճանաչում, այդքան է ճանաչում չի։ Միևնույնն է, ամերիկյան դեսպանատան առջև ոչ մի ցույց չկա։ Դուրս է եկել այլ երկրի դեսպանը, ասում է, քո ցեղասպանությունը, քո ցեղասպանության ճանաչումից չի բխում իրավական հետևանքներ։ Մենք այդպես որոշել ենք, որ ցեղասպանության միջազգային կոնվենցիան իրավական հետևանքներ չունի, ձեր դեպքում, որովհետև հետադարձ ուժը այստեղ չի աշխատում, ինքը իրավունք չունի այդպես խոսի։ Որտեղ միջազգային հանրային իրավունքի համայնքը միատար չի դրա մասին, այսինքն այդտեղ լոբիստական ջիղ եւ ջանք է պետք, որպես մենք հակառակը ապացուցենք, որտեղ մեր վրով է կարած այդ կոնվենցիան։ Դուս ա գալիս ասում է դուրս եկեք հապկից, որ ես ձեզ կարողանամ զենք վաճառել, այն դեպքում երբ որ ինքը զենքը վաճառում է Ղազախստանին, Ղրղզստանին եւ խնդիր չկա, որ նրանք հապկում են, դուրս ա գալիս եւ ասում է, որ քո ընտրությունները 2018-ին ճիշտ ու արդար էին, իսկ իրանք ճիշտ ու արդար չէին։ Եվ այնքան ճիշտ ու արդար էին ու այնքան էր իրան դուր եկել, որ այս մի հատը իրանք ամեն ձև օժանդակելու է, որ երի դրանից ելնի ու մի բան էլ ավել։ Ոչ մի ցույց չկա։ ԱՄՆ դեսպանատան առջև ցույց չկա։ Ադրբեջանին կրկին զենք է վաճառվելու ու իրան կարան են օգտագործեն մեր դեմ, ոչ մի պատիժ չկա։ Ոչ մի պատիժ։ Ու այս ամեն ինչը մեզ պետք է օգտագործեն ընդդեմ Ռուսաստանի, որը մեր շահերից չի բխում։ Ու ինչքան շատ ենք մենք ընկղվում այդ խաղում, այնքան շատ ենք մենք կորցնում մեր սուվերենությունը, իդեմս նույն Ռուսաստանի։ Որտեղ մենք մոտենում ենք 1921 թվականի, ինչ էր, նոյեմբերն էր, 11-րդ կարմիր հաղթական բանակը մտավ Երևան, որտեղ մտենց հարուսը, ուժ բան չգիտի։ Կատխում մտնում է, հələ որ չի կատխել, կամաց է կատխում։ Մի հատ էլ դաս է կուտում,
Որտեվ հիմա իրանք զբաղված են ամբողջ ՆԱՏՕ-ն սաղ ֆրոնտային գծով մեկ կուտակումներ անում։ Կատաստրոֆիկ վիճակ է, այսին գլոբալ առհասարակ աշխարհը ինքը տենց պատերազմից 2 րոպե պակաս է արդեն 5 պակաս չի 2 րոպե պակաս է։ Ու Բրիտանիան հետ չի քաշվում ու ԱՄՆ-ը հետ չի քաշվում։ Ու գալիս է Լևոն Դյադյան, ասում է, գելում զբրգեմ։ Իսկ մեզ այդ փրկիչը պետք չի։ Մեզ պետք է Ստահակ Դավաճանը հրապարակավ, այ ոնց որ Մուսոլինին քաշել գցել են փողոցները, դու տրիբունալի էլ արժանի չես, Ստահակ իդիոտ։ Ինքդ քեզ գյուլի, դու, այդ Օնիկը, Դավիթ Տոնոյան, Արծրունը գյուլվեք, արա, արժանապատվություն ունեք, գյուլվեք։ Ուրիշի խաղում, ԼՏՊ-ի խաղում պեշկի տեղ եք օգտագործվել, դեբիլ եք եղել, ձեր ամբիցիաները ձեզնից առաջ են վազել, քոր գնացել եք, չեք հասկացել, ինչ խաղի մեջ են ձեզ քաշում, գյուլվեք, ռադ եղեք։ Ինչն է պրոբլեմը։ Եթե իրանք այդ չեն անում, ուրեմն ազգը այդ պետք է անի։ Ու ես առաջ ասում էի, թող դատ լինի, թող չգիտեմ ինչ լինի, այս կոմենքում, նո, հիմա սենց այ քեզ բան։ Ինչի։ Ում դատը լինի։ Ով է դատի արժանի, սատանա։ Ես գտնում եմ, որ դատավարության ժամանակ անցած է, որովհետև զորքերը շատ են կուտակված։ Որովհետև փորձանքը շատ մոտ է։ Որովհետև մենք ընտրությունների պետքա գնանք այս անասունին վերացնելուց հետո, դաշտից արմատապես վերացնելուց հետո, ու ոչ մի լևոնիզմ չպետքա պատսպարվի, հա, բելը չի կարա պատսպարվի Հայկի շվաքում, որովհետև բելը միևնույնն է Բաբելոն է ուզում կառուցի։ Հայկը պրոստ ուզում Արարատյան դաշտում իր երկիրը ապրեցնի, ծաղկեցնի, ստեղծագործելով ապրի այնպես, ինչպես Աստծո կողմից պարգևած է։ Շատ տարբեր նպատակներ կան Հայկի եւ Բելի միջև։ Այնպես որ Բիձա ջան, Բաբելոնը կհավաքես, հա, այդ քո ասած ցախավելի պես։ Ու ինքդ, ոչ թե Պուտինի հրաժարականը կրծքից սեղմած, ինքդ էլ կնստես թարս այդ ցախավելի վրա, ու ինքդ քեզ հրաժարական գրել կտաս ամենայն հայոց քաղաքական դաշտից։ Մնացած բաները, որ դու խոսում ես, ստերի, ստահոդ մարգարեությունների սուտ լուրերի պրոստը գագաթնակետ է, քեզից մեծ ստախոս մեր ողջ պատմությունը չի ունեցել։ Դու ամենասատանայական, ամենասատանայաբարո, սատանի կծած եթիմի ձագն ես, որ առհասարակ ի հայտ է եկել մեր պատմության էջերում, առհասարակ։ Էդ ես դու, դե համար քո կանտորայից դուս եկած ցանկացած լակոտ, նույն բանն է, ցանկացած լակոտ։ Ու այս սաղ 2018 եղածը, ու այս սաղ երկիր բանը քայքայվելը, ու այս սաղ պետություն քայքայվելը, ու այս սաղ զոհերը, ու այս սաղ Արցախի պատերազմը, ու այս սաղ եկող Սյունիքի գլխի փորձանքը, այդ սաղ քո սրտով է։ Դու ոտատեղ չպետք է ունենաս Հայաստանում։ Ու ես պրոստը հուսով եմ, որ մենք շուտով ականատես պետքա լինենք ինչ-որ այնպիսի մի զարթոնքի, որի հետևանքով մենք այլևս ստիպված չենք լինի քոպես, ոնց ասեմ, Ստահակի ճիրաններում կեղեքվել։ Որտեվ արևը արևելքից է ծագելու։ Ոչ թե Բաբելոնի աշտարակաշինարանների ասած արևը արևմուտքից կծագի։ Արևը արևելքից ծագել է, ծագում է ու կծագի։ Ու դու այդքան չկաս։ Այսքանը, մերսի, որ միացաք, ես ձեզ բարի գիշեր եմ մաղթում։ Ես ուզում եմ, որ մենք շատ խորը ձևով, երևույթային ձևով մտածենք, թե ինչ է կատարվում մեր հետ, ու կանգնենք հայրենիքի պաշտպանների կողքին, ու Շուշին ազատագրածների կողքին, ես ասել եմ եւ ելի կասեմ, մեր ողջ Հայաստանն է Շուշի։ Այն ինչ որ մենք տեսնում ենք Հայաստան աշխարհ, դա Շուշի է։ Եվ Շուշին ազատագրածները Աստծո օրհնությամբ 94-ին ազատագրեցին Շուշին, որպեսզի դրա հիման վրա ազատագրեն այսօրվա Հայաստան աշխարհը, որը Շուշի է դարձել։ Հա? Նոյեմբերի 9-ի կտրվածքի Շուշի է դարձել։ Այսքանը, ես ձեզ լիքը պաչիկներ, ով որ ուշացել է, սկզբից կարող եք նայել քիչ անց։ Ու ձեզ մաղթեմ բարի գիշեր ու Շունիկին տանեմ դուրս, որովհետև ինքը արդեն ձեզ թարս է նայում։
Այսպես, հաջողություն ձեզ։